Հիմա պիտի արդեն YouTube-ում եթերում լինենք։ Եթե մարդկա YouTube-ը նայում է, մետ խնդրեմ հաստատի։ Սնովման հլը արդեն եթերում ենք։ Եթերում ենք, շատ մարդկա YouTube-ը նայում է, մետ խնդրեմ հաստատի։ Գնաց Ջորդը։ Okay, ուրեմն շատ լավ, ողջույն բոլորին, ովքեր որ մեզ միացել են YouTube-ով կամ Discord-ով, այսօր GCon 22-ի երրորդ հանդիպումն է, եւ այսօր Հովանես Գեղամյանն է ներկայացնում թեման, որը նվիրված է նրան, թե ինչպես արագ աշխատանքնել game dev-ում։ Ես մի բան էլ այսօր ասեմ, չնայած մենք արդեն մի երկու բառ զրուցեցինք, բայց այսօր նաև հետաքրքիր օրատոնը, գիրք նվիրելու օրն է, ու Թումանյանի ծննդյան կարծեմ 153 ամյակն է, այնպես որ խորհրդանշական է, որ մենք այսօրով հավաքվել ենք ու գիտելիք ենք իրար փոխանցում, ինչ որ բան ենք սովորում։ Շնորհավոր ու խոսքը փոխանցեմ Հովանեսին։ Հովանես ջան, խնդրեմ երկու բառով ներկայանաս ու սկսենք։ Բարև բոլորին։ Որ խոսքը փոխանցեմ Հովանեսին, Հովանեսը խոսենք այս թեմայից, ներկայանաս ու սկսենք։ Ոնց մաքսիմալ արագ։ Բարև բոլորին։ Մարտակարմ գեյմը։ Ջորջ ջան, փոխանցեմ Հովանեսին, Հովանեսը շատ ներողություն։ Հա, ներողություն։ Լսում եք քեզ, Հովանես։ Նորմալ է։ Հա։ Հա, հիմա ես ծրագրավորող եմ ու խաղերի ստեղ game dev-ում եմ աշխատում, խաղերի ստեղծումով։ Այս պահից հետո game dev ուղղակի կասեմ, այս տերմինը ոնց որ սովորեմ այս տերմինին, հաշվի առեք game dev, խաղերի ստեղծում։ Game dev-ում աշխատում եմ կոմերցիոն, այսինքն աշխատանքի, իմ աշխատանքի համար փող եմ ստանում վերջին 4 տարվա ընթացքում մոտավորապես, չնայած որ առաջի անգամ փորձել եմ game dev-ը, այսինքն Unity-ին download եմ արել ու մեջը բզբզացել եմ 2011 թվականին։ Իմ առաջի խաղը 2011 թվականին սարքել, շատ փոքրիկ scroll shooter-ը եղել։ Դրանից առաջ 2008 թվականից խաղերի mod making-ով էի զբաղված, հիմնականում Warcraft 3-ի, Starcraft 2-ի, Paradox-երի խաղերի վրա, Europa Universalis, Hearts of Iron and Valen։ Սովորել եմ ծրագրավորում Մոսկվայում, աշխատել եմ մինչև game dev-ում աշխատել եմ ուղղակի ծրագրավորող Android разработчик, աշխատել եմ, փորձել եմ web development, աշխատել եմ, չգիտեմ, customer support, tech support, որտեղ էլ չեմ աշխատել, Yandex-ում աշխատել եւ այլն եւ այլն։ Բայց վերջ հասկացել եմ, որ այդ ամենը իմը չի, ես ուզում խաղերով զբաղվեմ, ու այս վստահ եմ, որ այս Հայաստանում կգմինում շատ մարդ կա, որ ուզում է խաղերով զբաղվի ու իրան հետաքրքիր է ու տարբեր բեքգրաունդներ ունի, կարող է ծրագրավորող է, կարող է արտիստ է, կարող է դեռ sound designer, composer է եւ այլն։ Հիմա կխոսենք ոնց կարա մարդը մտնի game dev, համ խորհուրդներ կտամ մարդկանց համար, ովքեր արդեն ինչ-որ մասնագետ են, պրոֆեսիոնալ են իրանց ոլորտում, ոնց պիտի պրոֆիլիրվեցան են, ոնց որ game dev մտնեն, համ էլ ստուդենտների համար, դպրոցականների համար, 10-11, 12-13 դասարանցիների համար, չգիտեմ, այլ երիտասարդների համար, որոնք ուզում են զբաղվեն սրանով ու փորձ ունեն ծրագրավորման փորձ ունեն, մեկը game dev մտնելը շատ հեշտ է, ոնց որ շատ ենք խոսում game design-ի խոսալուց, ասենք, որ խաղը պետք է լինի easy to learn, hard to master, որ շատ հեշտ է մտնել այդ խաղի մեջ, խաղը խաղալ, բայց դժվարը մեջը pro դառնալ, ասենք, թե հիմա game dev-ն էլ է այտենց, game dev մտնելը հեշտ է համատած այլ ոլորտների, պետք չի 4 տարի սովորել համալսարանում, դեռ եթե դուք սովորում եք 4 տարի համալսարանում, դա ձեզ համար է բան չի տա ընդհանուր առմամբ, էլի։ Հա, իհարկե դուք եթե սովորեք գերարական մաթեմատիկա, մի քիչ ավելի հեշտ կլինի ապագայում, բայց դա շատ մեծ բան չի փոխում, 4 տարին ավելի լավ աշխատեք։ Հիմա սկսենք առաջին սլայդից, թե ինչ տարբերակներ կան game dev-ում աշխատելու համար։ Հովանես ջան, շատ ներողություն, մի հարց, մասնակիցները ընթացքում հարցը տան, թե ահա, իհարկե, հիմա ցանկացած պահին ինձ կանգնեցրեք, իմ մտքիտերը չկտրվի, կանգնեցրեք, հարց տվեք, ցանկացած հարց, եթե կարելի պատասխանեմ,
եւ այլն։ Եվ մի հարդ, եւ մի բան էլ ավելի շուտ հիշեցում, ովքեր YouTube-ով են նայում, ընթացքում ձեր հարցերը գրեք YouTube-ում, մենք վերջում կկարդանք, որպեսզի Հովանեսը պատասխան։ Այսքանը։ Լավ։ Հիմա հիմնականում իհարկե կարող են ինչ-որ գիբրիդային տարբերակներ ելնել, բայց հիմնականում 3 տարբերակ կա GMD-ում աշխատելու։ Ընդհանուր առմամբ դա IT համար լա նույնն է, ընդհանուր IT, բայց դա GMD-ի մասն ենք հիմա խոսում։ Առաջին տարբերակը դա local աշխատանք, այսինքն դուք գործեք ընդունվում տեղական Երևանում կամ Գյումրիում կամ այլ քաղաքում Հայաստանում ընկերություն, եթե կա, ստուդիա կա GMD-ի, ընդունում եք աշխատելու, ամնոր գնում եք առավոտը office, 3-8 տուն եք գալիս։ Երկրորդ տարբերակը relocate-ը, նույն բանն է, բայց դուք աշխատում եք արտասահմանյան ընկերությունում ու դուք տեղափոխվում եք արտասահման, այսինքն ԱՄՆ, Ռուսաստան, Պոլշա, Լեհաստան, այլ եվրոպական երկրներ, տեղի երկրներ կա, որ շատ ստուդիաներ ունեն իրանք game dev-ի, ասենք Ֆինլանդիայում game dev կա շատ, Էստոնիայում, Լեհաստանում նույն։ Եվ երրորդը դա remote աշխատանքն է, այսինքն դուք մնում եք տունը, ձեր քաղաքում, ձեր պետությունում, եթե Հայաստան չեք, կարևոր չի որտեղ եք ընդհանրապես, մենակ թե ժամային գոտները հարմարացնեք ձեզ, դուք մնում եք ձեր տանը, ձեր համակարգչով աշխատում եք ինչ-որ արտասահմանյան ստուդիաների հետ։ Մենք այսօր կխոսանք երրորդ, հիմնականում երրորդ տարբերակի մասին։ Ինչու, որովհետև նախ Հայաստանում ստուդիաները քիչ են, ինչքան էլ մենք ուզենանք, որ Հայաստանում ստուդիաները շատանան, դա այդքան հեշտ գործ չի, եւ առաջին հերթին պետք է շատանան աշխատողները, այսինքն game dev-ում աշխատող մարդիկ, ինչից հետո նոր կշատան ստուդիաները։ Ինչ չենք կարա իսկուստվենեի, չկան ստուդիաները շատացնենք հիմա։ Դրա համար այս թոքը ընդհանրապես կազմակերպում ես հիմա, խոսում սրա մասին հիմա, որ մենք մեզ պետքա, որ մեր մոտ game dev-ում, game dev ծրագրավորողներ, արտիստներ եւ այլն շատանան Հայաստանում, որ արդեն սկսեն այդ մարդիկ միանալ իրար եւ ստեղծել նոր ստուդիաներ։ Հիմա արտան գտնել Հայաստանում դժվար է, կարող է բախնել բերի ստացվի, բայց դրա մասին չենք խոսար այսօր։ Relocate-ի մասն էլ չենք խոսում, որովհետեւ սա արդեն, չգեմ, այն top tier developer-ների privilege-ն է, այսինքն եթե դուք, չգեմ, 10 տարվա փորձ ունեցող ծրագրավորող եք, որ կարող է engine-ներ ստեղծի եւ չգեմ, շատ դժվար կոդ գրի, ու ձեզ գործիք կվերցնեն ինչ-որ մեծ AAA ստուդիո, խոսքի Activision-ը կամ չգեմ EA-ը, ձեզ կտեղափոխի ԱՄՆ կամ Եվրոպա, հա, բախնետ կբերի, լավ տենց կլինի, բայց դրա մասին չենք խոսում, դրա մասին հույսեր չենք պայպայում եւ դրա մասին ընդհանրապես չենք մտածում։ Պակակ մինիմում էս թոքի ընթացքում։ Հիմա remote-ն է, որը շատ հարմար է, շատ հեշտ է, շատ ասեմ օգտակար է, նա ասեմ ձեր աշտանք սկսելու համար։ Հա, կարակ մի քանի տարի աշխատեք, հետո փորձեք տեղափոխվել ԱՄՆ, մեծ ստուդիոում աշխատեք, որի մասին երազել եք, բայց սկզբից դուք սկսելու եք remote-ից։ Հիմնականում ամենահեշտ մուտքը remote-ն է, ու դուք կարող եք աշխատել նույն ռուսական, ուկրաինական, բելարուսական ու շատ կարող է ստացվի լեհական ընկերությունների հետ, որոնք աշխատում են mobile խաղերի ոլորտում, որ կամ B-class-ի կամ AA PC console խաղերի վրա։ Հիմա ասենք առաջ տակ հիմա ստեղ խոսանք տիպը ինչերի, ինչ տարբերակներ կան ուրը PC console-ը։ AAA-ը որպես օրինակ God of War-ը, չգիտեմ, Spider-Man-ը PlayStation-ի վրա, այնտեղ Activision-ի խաղերը, EA-ի խաղերը, խոշոր Assassin's Creed, այլ AAA-ը սա, ու դուք դժվար թե կարողանաք այդպիսի ընկերություն գործ գտնել, եթե նորից տավ տարվա փորձ չունեք։ AA-ը արդեն միջին բյուջետով խաղեր են, այսպիսի sense խաղեր սարքում են մեր կողմերը, այսինքն Ռուսաստանում, Ուկրաինայում կան, նույն Metron AA-ը համարվում, Լեհաստանում այսպես խաղեր ստեղծող կամպայներ կան, ու վերջինն էլ ինդին է, ինդին արդեն այն տարբերակն է, որ դուք եք արդեն մի 4-5 տարվա փորձ եք
ավակում, մի 5 հոգով ավակվում եք ու ասում եք, թե մենք ուզում ենք մեր խաղը ստեղծենք, չենք ուզում ուրիշի վրա աշխատել, եկեք ինձի, ինձի ստուդիո բացենք ու մենք աշխատենք։ Ամենադժվարը ստեղ իհարկե ինձին է, ինձին արդեն ոչ թե development-ը, այլ մի ամբողջ բիզնեսը, շատ դժվար է, շատ ֆինանսատար է, շատ ռիսկեր ունի, ու մեծ հավանականությամբ ձեր մոտ ոչինչ չի ստացվի, առաջին փորձից իհարկե, երկրորդ երրորդ փորձից կարող է մի բան ստացվի։ Եթե ուզում եք մոտակա 2-3 տարին game dev մտնելուց հետո աշխատել PC console խաղերի վրա, ձեր տարբերակը հենց AA խաղերն են։ Ու այդ ստուդիաները, որոնք այդպիսի խաղեր են սարքում։ Հիմա մեր սույտը գրայել է, այսպես ասած, mobile game dev-ը։ Ինձնից սկսած ու շատ մարդիկ կան, որոնք mobile game dev չեն խաղում, չեն սիրում, չեն ուզում սենց խաղերով զբաղվել, բայց իրականությունը այն է, որ հիմնականում աշխատանքը mobile-ում է, ու հեշտ գտնել աշխատանք այլ mobile-ում։ Ու կարելի ասել հենց այս խաղերի դժվարության աճի համընթաց աճում է միջինում աշխատողի կարիերան։ Այսինքն դուք սկսում եք hyper casual-ից, hyper casual մտնել շատ հեշտ է, շատ ընկերություններ կան, որ hyper casual խաղեր են անում, նորմալ աշխատարձային առաջարկում։ Հետո 1-2 տարի աշխատելով hyper casual-ում կարող եք տեղափոխվել casual։ Էլի շատ ընկերություններ կան, Հայաստանում էլ casual սարքող ընկերություններ կան, Ռուսաստանում շատ են։ Էլի փորձ եք հավաքում, հասկանում եք ոնց են խաղերը աշխատում, ընդհանրապես ոնց են game dev ստուդիաները աշխատում։ Ու արդեն մի չգեմ, 2-3 տարվա փորձ ունելով դեպքում ձեզ արդեն կսկսեն օֆերներ գալ AA խաղերից։ Նույն որ Robots-ը Pixonic-ն ոնց որ սարքում, որը նույնպես նաև casual խաղերը սարքում, ու որ Robots-ն նման լիքը խաղեր կան, որոնք պարզ չգեմ, պարզ մեխանիկաներով խաղեր չեն, լիքը աշխատանք կա ստեղ անելու համար, ու լիքը տարբեր սուբ մասնակիցներ կան, ասենք դուք կարող եք աշխատել բանի multiplayer-ի վրա, կարող եք աշխատել UI-ի վրա, կարող եք աշխատել տարբեր բնագավառների վրա այդ խաղում։ Ինքը արդեն մեծ խաղ է, որ մի քանի տասնյակ մարդ աշխատում վրան, եթե ոչ 100 հոգի։ Ու վերջինն էլ AAA mobile խաղերն են, որպես օրինակ Genshin Impact-ն է, որը արդեն ունի ոչ միայն mobile տարբերակ, այլ նաև համակարգչի PC տարբերակ, ինչքան եթե չեմ սխալվում, console տարբերակ էլ ունի Genshin Impact-ը։ Նույն նման խաղերից կարող եմ օրինակ բերել նույն Riot Games-ի Wild Rift-ը, որը League of Legends-ի mobile տարբերակն է, նույն EA-ը, Ubisoft-ը լիքը խաղեր ունեն mobile, Asphalt-ը, ուրիշ գոնքեք, ինչ-որ Call of Duty mobile, PUBG mobile, դրանք սաղ AAA mobile խաղեր են, ու AAA mobile խաղ վրա աշխատուր համար դուք արդեն պետի PC developer-ի skill-եր ունենակ, այլի մեծ ports, մեծ ընկերություն, մեծ դժվարություններ եվ այլն։ Հիմա, հեշտ մտնելու համար game dev, դուք ձեր target-ը դնում եք hyper casual-ի վրա։ Hyper casual-ում կարելի է, չգիտեմ, ամսական $1,000-$2,000 աշխատել, առանց ինչ-որ մեծ դժվարությունների, իհարկե ամենադժվար պահը ստեղ կլինի ոչ թե խաղ սարքելը, այլ այդ ընկերությունների հետ կոմունիկացիան, կվացրեմ մի քիչ այդ մասին։ Հիմա, killer-ը, որ մինիմումը, որ ձեզ պետք է, որ սկսեք game dev-ի մեջ փորձեր անել, էլի։ Ամենակարևոր skill-ը ինքնուսուցման skill-ն է, որ դուք կարողանաք ինքնուրույն սովորել նոր տեխնոլոգիաներ, նոր արտանքի ձևեր, չգիտեմ, նոր style-եր, եթե դուք artist եք, նոր տարբեր ստիլիստիկաներ պետք է սովորեք, ամեն խաղը կարող է նոր ստիլիստիկա պահանջի արդի համար։ Երկրորդը լեզուների իմացությունն է։ Այս են դեպքն է, երբ ռուսերենի իմացությունը շատ մեծ պլուս է, որտեղ որ էլի mobile խաղերը շատ
90%-ը, որ դուք արտանք գտնեք, դա Ռուսաստանում, Ուկրաինայում, Բելարուսում է գտնվում, կամ ռուսական, ուկրաինական, բելարուսական ընկերություններն, որոնք տեղափոխվել են Կիպրոս, Լեհաստան եւ այլն, կամ ընկերություններն, որոնք outsource են անում արևմտյան ընկերությունների համար, այդ դեպքում դες նույնպես պետք է համ ռուսերեն, համ անգլերեն։ Անգլերենը ինչպես միշտ ցանկացած դեպքում պետք է, որովհետև դուք կարող եք նախ գտնել աշխատանք արևմտյան ընկերությունում, երկրորդը դες պետք է տեխնիկական անգլերենը գիտելիք, որպեսզի ուղղակի սովորեք, որպեսզի սովորեք Unity-ին, սովորեք coding-ը, սովորեք տարբեր տեխնոլոգիաներ։ Եվ ելի ամենակարևորներից դա communication skill-երն են, որ դուք կարողanak պայմանավորվեք, կարողanak խոսեք, հստակ խոսեք, նույն ինտերվյուների ժամանակ կարողanak համուզեք այդ հակառակ կողմին, որ դուք լավ աշխատակից կլինեք իրենց ընկերության համար, որ նրանք իրենք ձեզ լավ բարձրացնեն, լավ ուսումնասիրեն տան եւ այլն եւ այլն։ Հետո հիմա ամենակարևոր պահը, դուք ասենք թե ստուդենտ եք, առաջին երկրորդ կուրսում կամ դպրոցական եք կամ ավարտել եք, աշխատում եք, չեք աշխատում, բայց ուզում եք մտնել game dev, նախ պետք է ձեզ տրամադրեք 6 ամիս ժամանակ, կարելի արագանել, կարելի ավելի երկարանել, մոտավորապես 6 ամիս ամեն օր աշխատելով այս վրա, օրական 2-3 ժամ տրամադրեք լրիվ հերիքա։ Բայց ամենակարևորն է, որ ստաբիլ այդ ամենը չանեք, ամբողջ 6 ամսվա ընթացքում կարող կարակ, չգիտեմ, շաբաթ-կիրակին ձեզ հանգիստ տրամադրեք, բայց գոնը 2-7-ից ուրբաթ ամեն օր այսրանոց պետք է զբաղվեք։ Ձեզ պետք է պորտֆոլիո։ Պորտֆոլիոն ծրագրավորողի համար դա դեմոներն են, hyper casual խաղերի դեմոներ, վիդեոնկարած գցած YouTube կոդը, այդ նույն դեմոների սիրուն լրիվ ստանդարտներով գրած, կոմենտարած, գցած GitHub, ամեն պրոյեկտի համար YouTube-ի ամեն վիդեոյի տակ գցում եք այդ GitHub-ի լինքը, որ մարդիկ մտնեն ձեր կոդը նայեն։ Ու եթե լավ կլինի, եթե mobile խաղեր եք սարքում, mobile դեմոներ եք սարքում, այդ ցախ գցում եք App Store, այնքան որ playable լինի, կամ եթե այդ դեմոները, ինչ որ PC խաղերի դեմոներ եք սարքում, օրինակ, չգիտեմ, ես վաղտեն strategy-ի դեմո եմ սարքել, որը իհարկե Magnikov եւ Cloud Drive պետք է խաղացվի, այդի կարող գցեք Google Drive, exe file-ը, կամ չգիտեմ install file-ը, չեք շատ երկարացնում, դա պետք չի աշխատել մի քանի ամիս մի դեմոյի վրա, դուք ուղղակի երկու շաբաթ հատկացնում եք ինչ որ գաղափարի կորնում, ասենք հեռախոսի mobile runner-ը քարքում, ուսկի temple runner կամ Subway Surfers-ը կոպի եք անում, ինչ որ մտնում եք Unity Asset Store, ասները քաշում, ինչ որ պերսոնաժները քաշում, ռիգարած անիմացիա արած արդեն պատրաստի, ձեր կոդը գրում եք, այնքան որ մի հատ parts menu եք սարքում, հենց է կան որ պերսոնաժը վազի առաջ, ինչ որ բոնուսներ վերցնեն ճամփարին, ու ինչ որ ճշտամիներ ճամփային լինի, որ խփիկցի ձեր պերսոնաժին, ու այդ ամեն երկու շաբաթ եք հատկացնում ու upload եք անում այդ ամենը YouTube, GitHub, App Store, երկու շաբաթ այսօր դաժե չեք ավարտել մեկը, ինչ որ ավարտել եք upload եք անում, ասում եք մյուս խաղին։ Եթե գաղափարների պակաս ունեք, մտքին չի գալիս ինչ-որ հետաքրքիր խաղեր, ուղղակի մտնում եք App Store, top 100 խաղը բացում եք, հերթով սա կոպ եք անում այդ խաղերը։ Քանի որ դուք չեք պատրաստվում այդ խաղերը փող աշխատել, ինչ-որ մորալ դիլեմմաներ չկան, ուղղակի կոպ եք անում, գցում եք որպես մեխանիկա, որ դուք կարող եք այդ կոդի մեջ սարքեք, կոդով սարքեք, որպեսի պոտենցիալ ստուդիան, որ ձեզ ուզնա աշխատանքի վերցնել, տեսնի, որ դուք կարող եք այդպեսի բաներ սարքել։ Դեն ստացվում է երկու շաբաթը մեկ, 12 հատ պրոտոտիպ կարող եք սարքեք 6 ամսվա մեջ, ընթացքում դուք չեք նստում, C# չեք սովորում, դուք ուղղակի բացում եք C# ամենապարզ բաները, կուրսերը, մի օրում սա անցնում եք վրով,
ընդհանուր ոնց մեկա չեք հասկանալու ոչ մի բան, պրոստը վրով անցնում եք, որ հասկանաք, թե ոնց են կոդը գրում, եթե նախորդ ծրագրավորման փորձ չունեք, չէ՞։ Ուղղակի անցնում եք, թե C# ինչա, ոնց է Unity-ում, ոնց է այդ աշխատում, ոնց է script սարքում, ոնց է prefab-ներին կպցնում եւ այլն, էլի մտնում եք YouTube Unity բարձագույն բաներն եք նայում, կուրսերը ու սկսում եք միանգամից խաղ սարքել, ասում եք, ես ուզում եմ runner սարքեմ, խփում եք YouTube-ում how to make runner Unity, ուզում եք, չգիտեմ, Gonka սարքեք how to make racing game Unity, սաղ YouTube-ը կուրսերը, կոդը հետը կցած, մտնում եք, նայում եք ոնց անում, փորձում եք դուք սարքեք, չի ստացվում, մտնում եք այդ սարք, այդ YouTuber-ի կոդը նայում եք, փորձում եք նույնը գրեք, սարքեք ձեր մոտ, չի ստացվում, պրոստ copy paste-ը կան կոդը, ինքան որ աշխատի, ու հետո փորձում եք հասկանալ, թե ինչի աշխատում։ Ու տենց, հերթով անում եք how to make, չգիտեմ, shooter in Unity, how to make essence s banner n banner եւ այլն։ Ու դենց փորձում եք 12 հատ prototype սարքեք 6 ամսվա մեջ։ Այդ 6 ամսվա վերջում դուք որ սարքեք տարբեր ժանրի խաղեր, պետք չի 12 հատ shooter սարքել, պետք չի 12 հատ racing game սարքել։ Պետք է 12 հատ տարբեր խաղ սարքել, որ այդ 6 ամսվա վերջում դուք կունակ junior developer-ի skiller, hard skiller, C#, Unity աշխատացնելու, չգիտեմ, shader-ներ, մատերիալներ եւ այլն եւ այլն։ Ու արդեն այդ բագաժով դուք կգնաք աշխատանք փնտրելու։ Կարող է միանգամից աշխատանքը չգտնեք, բայց ընթացքում էլի շարունակելու եք պրոտոտիպներ սարքել, սովորել, բայց այս 12 պրոտոտիպով դուք կարող եք աշխատանք գտնել։ Նույնը այլ մասնակիցների համար։ Հիմա Unreal Engine developer-ը նույն քայլերը կարա կանեք, եթե Unreal Engine-ը ձեզ ավելի շատ դուր գալիս, ուզում եք Unreal Engine-ով գործ անել։ Իհարկե հետո դժվար, ավելի դժվար կլինի Unreal Engine-ով գործ գտնելը, քան թե Unity-ով։ Մի 10 անգամ ավելի դժվար կլինի, որտեղ որ այդ դիժոկով Unity-ով ավելի շատ են ընկերությունները խտում, քան թե Unreal Engine-ով կամ ցանկացած ուրիշ դիժոկով։ Եթե դուք ուզում եք շուտ գործ գտնել, եթե ու ծրագրավորող եք, ավելի լավ է Unity-ով սովորեք։ Եթե արտիստ եք, նույն բանն եք անում, պոյսք եք տալիս, թե գաղափարներ նկարելու համար։ Pixel artist եք, գաղափարներ pixel art նկարելու համար, այս sprite-ը դնում եք, նստում եք նկարել, երկու շաբաթ իհարկե չի լինի, չնայած եթե մեծ concept art-եր եք նկարում կամ box art-եր եք ուզում նկարել, կարաք երկու շաբաթ մի մեծ նկար նկարել, բայց կարելի է ատամինչի ավելի կարճ, ասենք 3 օր, 4 օր մի նկարի վրա, sketch-եր եք անում, չգիտեմ, տարբեր նկարներ արտեր եք անում, 3D artist-ը մի քիչ երկար, 3D artist-ը արդեն կարակ մեծ պրոյեկտներ անեք, երկու մեկ պրոյեկտը երկու շաբաթվա վրա, ու այս դեպքում արդեն արտիստի համար YouTube-ը, GitHub-ը, App Store-ը փոխարինվում է ArtStation-ով, ձեր սախ պրոյեկտները կցում եք ArtStation, ու անդադ նոր բաներ եք անում, տարբեր ստիլերով, տարբեր ուղղվածություններով տարբեր արտեր եք նկարում։ Կոմպոզիտորների համար էլ պարզ է, տարբեր կոմպոզիցիաներ եք անում, տարբեր սաունդներ եք անում, չգիտեմ, նայում եք, թե ոնց են մարդիկ, ուրիշ մարդիկ սաունդներ անում խաղերի համար եւ փորձակում եք, զարգանում եք։ Level designer-ի ու game designer-ի համար մի քիչ ավելի դժվար է, դրա մասին վերջում կխոսեմ, level designer-ը game designer-ի մասին։ Так, հետո։ Հաջորդը հաճտոլ։ Հա, հա։ Նա հարցնամ բալե բոլորին։ Ինտերվյու ժամանակ C#-ից հարցեր չեն տալիս։ Տալիս են, իհարկե տալիս են C#-ից հարցեր։ Հա, ինտերվյուի ինտերվյուն вообще դժվար է ինտերվյու մասին ընդհանուր խոսալ, որտեղ ամեն ընկերություն ինչ որ առանձին բաներ ասում, բայց ընդհանուր առմամբ այս 6 ամսում, որ կսովորեք, այս ինչ որ պրոյեկտներ կանեք, արդեն հիմնականը C#-ի կսովորեք, իհարկե ամեն անգամ ամեն պրոյեկտից դուք ինչ որ բան չստացվելու, մտնելու եք Google, գրեք how to do essence banner, how to create essence banner Unity-ում, ու ինքը բերելու է Stack Overflow-ն, մտնում եք կամ Unity Answers site-ը, մտնում եք, նայում եք, թե ոնց են մարդիկ այդ ձեր խնդիրը լուծել, կամ copy paste-ը կանում ձեր խաղի մեջ, կամ փորձում եք ուրիշ նման ձևի ձեր խնդիրը ձեր խաղի մեջ լուծել,
Ուտի արդեն ձեր գրելիկը կտա C# մասն, այսինքն C# մեծ մեջ C# C++ չի, չգիտեմ C չի, ինչ որ սուպեր խորը գիտելիքներ պետք չեն մանավանդ game dev-ում։ C# ունի ինչ որ կոնկրետ գիտելիքների, տեխնոլոգիաների քանակ, որը դες պետքա գործանալու համար։ Հա, լիքը ընկերություններ կան, ասենք որ մտնեք հիմա վականսիներ փնտրելու, ինչ ասես չեն գրում այդ իրանց վականսիաների մեջ, էլ բան Zenject, էլ չգիտեմ React, էլ yesiminch, ինչ ասես չկա։ Հիմնականում այդ ամիջը չի օգտագործվում։ Եթե օգտագործվում է, ուղղակի եթե վականսիա եք դիմում, ուտենում եք վականսիայի ինչ որ անծանոթ բառը, պրոստ Google-ը կանում, կարդում եք այդ ինչա, ինչ արան ներկայացնում, օրինակներ եք նայում ու գնում եք ինտերվյու, ասենք եթե դուք կանցնեք ինտերվյու, չէ՞, հարցազրույցի։ Այդ բանից ես առաջի հարցազրույցում առաջինը լնելու է բանի հետ, HR-ի հետ։ HR-ի հետ հարցազրույցը ալնելու, HR-ը հարցում է ձեզ, ասենք տեխնոլոգիա ծանոթ եք, ասում եք հա ծանոթ եմ։ Կարդացել եմ մոտավորապես podcast-ում ինչա, բայց պետք չի եկել, չեմ օգտագործել։ Այսինքն check ստում, իհարկե check ասում որ դամ ինչ գիտեք, ոքի ասում եք կարդացել եմ, ուսումնասիրել եմ, ռեալ պրոյեկտներում չեմ օգտագործել, պետք չի եկել։ Իրանք ասում են՝ լավ, եթե իրանք դժվարացան աշխատանքի ու այդ իրանք պրոյեկտը այդ տեխնոլոգիան օգտագործելով լինի, իրանք դες կսովորացնեն այդ ամեն ինչը։ Եթե բայց նաև չի լինի, որ եթե դուք այդ տեխնոլոգիան չգիտեք, ձեզ գործի չեն վերցնի, տենց տարբերությունները մեծ չի։ Իրանք ընդհանրապես նայելու են ձեր ընդհանուր գիտելիքներին, ընդհանուր ձեր փորձի վրա, ինչ է կարել, եթե ընդհանուր դուր գա ձեր աշխատանքը մի առած, իրանք կասեն, եկեք մենք ձեզ կսովորացնենք։ Իհարկե, դա junior ու low middle position-ների համար է, իրանք չեն վերցնի ձեզ ինչ որ բարձր մակարդակի աշխատանքի, եթե դուք այդ կոնկրետ տեխնոլոգիաները չգիտեք ու ասենք մի քանի տարապորտ չունեք, էլի, բայց դա մենք դրա մասին չենք խոսում, այլ մենք նոր մտածում ենք, թե ոնց առաջի աշխատանքը գտնել կամ երկրորդ, մոտավորապես կամ երրորդ աշխատանքը գտնել, էլի, game dev-ում։ Հիմա ինչն է հաջորդը, հա, ռեզյումե։ Մինչև իհարկե բան ձեզ հարցազրույց կանչեն, ձեզ պետք է ռեզյումե կազմել։ Կազմենք ռեզյումեն երկու լեզվով՝ անգլերեն, ռուսերեն։ Երկու տարբերակներ եմ նշել իմ ռեզյումեները, իրական ռեզյումեները, որոնցով ես իմ գործ աշխատանքները գտել եմ։ Ձախինը անգլերեն CV-ա, մի էջանոց ռեզյումեա, որ դուք նշում եք ձեր կրթությունը, եթե դուք մոտ կրթություն ունեք, այսինքն եթե դուք ծրագրավորող եք, ուրեմն մաթեմ, ֆիզիկա, չգիտեմ, քաղաքական, բիզնես ինֆորմատիկա, ցույց մոտ, եթե լրիվ ուրիշ կրթություն ունեք, չգիտեմ, իրավաբան կամ ինչ-որ սոցիալական գիտություններ, ուղղակի չեք նշում կրթությունը։ Կամ կրթություն նշում եք ինչ որ սերտիֆիկատներ, ինչ որ ասենք Երևանում 42 դպրոց կծրագրավորման, դա լավ պլյուս կլինի ձեր CV-ի մեջ։ Կարակ նշեք։ Հարցնամ էլի։ Հա։ Ասենք եթե դու առաջ game dev-ով չես զբաղվել, բայց ուրիշ բան ունես, մասնագիտություն ունես, էլի ծրագրավորման մեջ, ու նույնիսկ աշխատել ես այդ մասնագիտության մեջ, դա իմաստ ունի գրել քո։ Հա, անպայման։ Ասենք իմա տեսա մարդն եկա բաներ կան Unity developer-ի։ Ես դուք ասեցիք Android ծրագրավորող եք եղել։ Ես ինքս հիմա Android ծրագրավորող եմ։ Հա, շատ լավ է։ Java գիտեմ, Kotlin-ը ու աշխատել եմ 6 ամիս Android-ով։ Պրոստե տեսա, որ գրած չի, բան դեր ռեզյումեմ դեմ էլ հարցրեցի էլի։ Այստեղ որտեղ արդեն տարելա ներքևը գնացել էլի, արդեն բացել է տեղերը։ Սկզբից իմոտ գրած էր, իմոտ вообще գրած էր տեխնիկական поддержка, tech support, Android developer ու ինչ էր գրած։ Ու վсё, այդքան բաներ։ Ու վերև գրած էր տիպը ու գրել ու հիմա դե ուզում ասեք ակրաս գործի տեղը որ գրում եք, իհարկե սկզբից սկսելուց չկա Unity developer-ի position-ներ, գրում եք ցաղ նախորդ գործերը, որը մոտավորապես նման է, ծրագրավորում է, չգիտեմ, տեխնիկական ցանկը, sysadmin-ը, web dev-ը, ինչա, լուբե բան։ Ու ամենավերևը նշում եք Unity developer, նայում եք, ասենք այսօր, ասենք այդ 6 ամիսը սովորել եք, չէ՞, պրոտոտիպները սարքել եք, անցել է 6 ամիս, ասենք այսօր ամսիկան ես նա 18-ը,
19.02. Գրում եք մի տարի առաջ. 19 փետրվար, կարծես 19 փետրվար 2021 ծրե հիմա Unity developer freelance. Գրում եք, Յաննիմ, դուք աշխատում եք տարբեր ընկերությունների հետ freelance hyper casual բաներ եք սարքում, պրոյեկտներ եք սարքում։ Ու եթե ձեզ հարցում են՝ «Բա ուր է ձեր պրոյեկտները»՝ ցույց տալու ձեր YouTube ալիքը, ձեր GitHub-ը, ձեր բանը, ամեն ինչը, App Store-ը։ Ցույց տալու գասում եք, «Էսի ես ինքնուրույն եմ արել, էսի ես պրոտոտիպներ եմ արել, փորձարկել եմ իմ համար սովորել եմ որպես եւ եւ նման պրոտոտիպները նաեւ արել եմ ուրիշ ընկերությունների համար որպես freelance»։ Իհարկե, քանի որ դուք չեք արել freelance-ը, այսինքն մի քիչ բան է ստացվում, բայց այդ մեկը էսի պետքա, իրանք չեն ասնելու, բա ինչ ընկերություն է, բա link-ը ուղարկեք, բա կապեք, չեն ասելու, ոչ մի չեն ասելու։ Եթե հանկարծ ասեն, գրում եք ինձ, ասում եք տիպը, բա որ գործ են ուզում առաջարկեն, բայց հարցում են տիպը, ինչ ընկերությունների հետ եք աշխատել, մի հատ բան տվեք, ես իմ ընկերության բանն եմ դստալու, իրանք ասել եմ, իանեմ ձեր դուք իմ մոտ եք աշխատել, էլի։ Գրում եք, ասենք գրում եք Android developer, հետո Unity developer մի տարի։ Փորձը իհարկե կես տարվա, բայց կես տարվա փորձը մի տարի, փորձը տարբերությունը ես ինչ մեծ չէ, էլի։ Հետո կարևոր է գրում եք skill-երը, գրում եք C#, Unity ու տաբեր բաները, որ դու գիտեք, էլի։ Ասենք ես գիտեի Unreal Engine-ը մի քիչ արել վաղտին, Game Maker Studio-ով ահագին աշխատել եմ, Game Maker Studio-ով էլ գիտեմ, Teamwork-ը գրում եմ պայման, գրում եք quick learning, իհամ դուք շատ արագ եք սովորում տաբեր բաներ։ Եթե ամնակարևոր սկիլերից արդեն խոսենք դրա մասին։ Ու գրում եք լեզուների իմացությունը։ English, Russian կարևորը շատ պետքա, ձեր լեզուն, հայերեն ու ինչ որ լեզուներ, եթե դուք արդեն սովորում եք ինչ որ լեզուներ, էլի միջև։ Կա ֆրանսերեն լինի, գերմաներեն, չգիտեմ, ինչ ասես։ Ու summary-ն ուղակի poisk-եք տալիս, job summary կամ ինչ որ տես բանը poisk տվել ու copy paste-եք անում, ինչ որ տես հետաքրքրես epic ինչ որ Twin Hunch-ող մի քանի նախադասություն, էլի, ինչ որ enthusiastic Unity developer, ես ինչ, էլի։ Այդ կարևոր չի, կարևորը որ ի՞նչ։ Մի հատ էլ հարց տամ։ Օրինակի համար այդ English-ի մակարդակը, որ դու գիտես, ո՞նց է ճապում, այսինքն ինչ որ սայթեր կան կամ ինչ որ կուրսեր կան։ Ես քննություն եմ անում, ես advanced-ը դեմ, ո՞նց է։ Նայ, եթե մտնում ես YouTube, ինչ որ կուրսեր ես տանում կամ դաժե ինչ որ լուբոյ վիդեոներ ես նայում, անգլերեն ամերիկան վիդեոներ ես նայում ու դու ամեն ինչ հասկանում ես ու կարաս պլուս մինուս խոսաս, որոնք ոնց նորմալ միջին մակարդակա, գրում ես intermediate, բայց դու կարաս գնես Երևանում քնություն կարաս հանձնես, IELTS կարաս հանձնես, TOEFL կարաս հանձնես, կարաս ինչ որ դաժե էլի սայթեր կարաս հանձնես, post ուղակի post կարա։ Հասկանալու հետ խնդիր չունեմ գրեթե, որ անգլիսի ես նույնիսկ Unity-ից օֆիցիալ կուրսն եմ սովորել, երկու ամիս, մի ամիս Unity starter կուրսը։ Այդ ամբողջը ես անգլենով եմ նայել ու հասկացել եմ, բայց խոսակցական չունեմ ընդհանրապես։ Հիմա այդքան է, հա, հիմա թե ինչ է։ Հա, advanced-ը ամենաբարձր մակարդակն է իրականում English-ի։ Հիմա կարաս ուղակի մտնես ջուր սայթերով նայես, փորձես, ասենք սայթերով իհարկե խոսակցականը չես կարող ոչ մի բան անես, պետք է գրելով գրական անգլերեն նկարած թեստ անես սայթերով։ Եթե շատ ես ուզում քո խոսակցական անգլերեն թեստ անես, կարող ես ինչ-որ Երևանում ուսուցիչ գտնես, որոնք դպրոցականների, ասենք քննությունների համար որ պատրաստում են, ասես, ովքեր որ անգլերեն նորմալ, ասենք ամերիկան համալսանի համար են պատրաստում երեխեք են կամ ինչ-որ բան, ասես փոխտամ ձեզ, մի հատ ինձ թեստ արեք ու ասեք ինչ մակարդակ եմ ուտ անգլերենը, իրենք կան այնտենց բան, դիք տարբերակներ կան, կամ եթե ուզում ես օրինակ փոխտալ պետք չի, կարեկից հարցնեք, հա, կամ ինչ որ մարդ, որը ճանաչում է, որ շատ լավ անգլերեն գիտի, կամ կարողա մոտավորապես ասի ինչ մակարդակ ձեր մոտ անգլերենը, էլի։ Եթե նստեք, որոշեք նստեք անգլերեն սովորեք, պարապեք, նախորոք կարակ 3-4 ամիս պարապեք ու գնաք IELTS-ի քննություն հանձնեք, չեմ իշում ինչքան այդ իմ վախտով 30,000 դրամ էր, ոնց որ ու ինքը շատ լավ քննությունա, այդ դրան պարապելուց շատ լավ սովորում ես ու ինքը չոտկի քո մակարդակը ասում է։ Այդ որտեղ? IELTS, այդ բրիտանական բանը Երևանում, բրիտանական ճիշտ ասած ոնց է գրվում։ Այսա ասեմ, տակ,
հենց ոնց անեմ։ Так, չաթը ուրա։ Так, չաթ, սեբանում, բանում գրեմ, որտեղ է։ Իրականում որոշ կայքեր էլ կա, այնտեղ կարաս ռանդոմ ինչ-որ թեմա ընտրես, ռանդոմ մարդկանց քեզ բերի ու իրանց հետ ոնց որ դու անգլերենով կամ քոզած լեզով շփվես, այդ ձևով քո խոսակցականը լիք պրինցիպի կարաս բարելավես էլի։ Հա, ուրեմն այս Discord-ում այս resources, չէ, այս frameworks-ը, professional, որտե՞ղ գրեմ։ Երևի բանում, general, այսա։ General. Այս ասենցը, այսի բան աբրիվատուրա է, էլ ոնց որ։ Ավելի լավ, շատ լավ, մերսի շատ։ Տակ։ Սանցանք ստենորից slide show։ Հիմա այս անգլեն CV-ն է գրում տենց։ Ու ռուսեն, դե ռուսեն տենց հա գրում եք ինչ, պրոստը գրեք այս անգլեն CV-ն այդ կետ քան կարևոր չի, բայց հիմա ռուսերեն ռեզյումեը մի քիչ տարբերվում է։ Նախ եթե ռուսերենում ինչ է գրում։ Եթե ունեք ինչ որ հայկական ուժեղ հայկական անուն իմ նման էլի Հովանես, որ գիտեք, որ մարդիկ չեն կարողանա արտասանել այդ անունը, չեն կարողանա հիշեն եւ այլն, գրում եք ինչ որ ուրիշ բան, ասենք ես իմ նիկնեյմն եմ գրել, գրել եմ Յաշեյմուս, էլի։ Ես Շեյմուսն եմ, իրանք շատ են ժողում Շեյմուս ինչ է, իրլանդական անուն է ինչ որ էլի։ Իրանք միանգամից sense normal են զգում, բայց եթե գրեք դրա անունը ինչ որ ժոսկի հայկական անուն է, Աշոտա, չգեմ, Արմեն, Վարդգես, Հովանես, տենց ինչ որ անուններ է, որ իրանց մոտ չոտկի ասոցիացիա ելնում Հայաստանի հետ, իրանց մոտ միանում է այդ իրանց շովինիստական փոքր բանը միանում ուղերների մեջ, ու դες միանգամից ավելի ցածր են դասում, քան թե ռուս պոտենցիալ աշխատողներին, էլի։ Դուք չպետք է նենց անեք, որ դες այդ իրանց այդ ռասիստական բանը միանա, էլի, եթե տենց ժոսկի հայկական անունն ազեր մոտ ու փոխում եք անունը։ Գրում եք, չգեմ, ինչ որ ձեր նիկն եք գրում կամ ինչ որ ուրիշ անուն եք գրում։ Մեկա ձեզ ոչ չի ցուցելու, ձեզ դագավոր մագավոր սկզբից չի լինելու, էլի։ Հետո երբ որ դագավորը լինեն, ու արդեն կարա հայկական անուն ֆանդես գա, հա։ Հա, երբ որ դագավորը բալնում, այսինքն եթե ինչ-որ մեծ ընկերություն է ձեզ գործի վերցնում, որ իրանք պահանջում են դագավոր, այդ դեպքում արդեն դուք ստացվում պահանջված սկիլերով, պահանջված փորձով դեվելոպեր եք։ Եվ դες sense-ից գործը կվերցան, էլի արդեն չեն նայի դրա վրա, որտեղ որ բայց եթե դες այս ամենը sense նայում են, sense փոքր ցածրաշտարցի համար են դες նայում, կարող է ասեն են Իվանյան վերցնենք, կամ են Ալեքսանդրին վերցնենք, բայց ոչ Արմենին, էլի, այս դեպքերը լինում է շատ։ Նախ ռուսերենում այդ summary, էլի summary-ը գրում եք ինչ փորձնեք, ինչ է կարելի, ինչով եք զբաղվել, ասենք Android developer-ը կեղել, ինչ է կարողել, մինչև այդ ծրագրավորում բան լուբը փորձ գրում եք, hard skill-երը, soft skill-երը, dope skill-երը, ու լավ կլինի այս ռուսերեն CV-ում ինչ որ հումորներ, ինչ որ այսպես տափակ հումորներ գրեք մեջ, էլի, այս dead jokes որ ելնում է, էլի, ասքի ինչ եմ գրել այդտեղ։ Հա, հեսա գրել եմ լեզուների մեջ գրել եմ любой другой язык на ваш вкус и ваши деньги. Я нам типа это здесь как совром лезун, էլի, կամ ինչ որ guru удалённой работы и путешествий. Նկատուն եմ դրա, որ ես ինչ որ հիփստեր եմ, որ այսպես путешествиաներ անում, տիպա Թայլանդ, Մայլանդ and Zevrov, էլի։ Իրանք այսպես բաներ սիրում են, ձեզ ոնց որ այսպես գում են, որ դուք իրանց ժողովուրդ մարդիկ եք, մարդկանցից եք, էլի, այսպես որ հիփստեր եք, ծագրավորող եք, այսպես այդ Zevrov եք, էլի։ Իրանք ավելի լավ են ձեզ վերաբերվում ու ավելի մեծ հնարավորություն կա գործ գտնելու։ Մենք այստեղ ես իմ ռեզյումեում չկա, հա, կներեք, եկել ընդհատելու համար ես ասում եմ, հարցտամ այդ ինչ որ ստատիստիկա կամ ինչ որ այնց հետազոտության արդյունքում է, այդ թե ձեր սկացածնա, ձեր սովորածնա այդ ամբողջը, որ այտենց բաները ռուսական շուկայում օգնում են կամ, հա, ես իմ во-первых ես ես ինչ որ ասում եմ, ես ամեն ինչը իմ աշխատանք մանգալու ընթացքում իմացել, ու պլյուս դրանից հետո էլի ուրիշ մարդիկ, որոնց ես ճանաչում եմ, ընկերներս, էլի գործ աշտան գտնելուց էլի բանա, ոնց որ հաստատվել է ես իմ ոնց որ նաբլուզիաները, էլի, ոնց որ ես տեսել եմ, որ sense բանկա, մտածել եմ կարող է ինչ որ ստատիստիկի նիզնաչումի բանա ինքը, հետո չի հանդիպելու, բայց էլի հանդիպելա, այսինքն մենք հաստատ գիտենք,
որ Ռուսաստանում, Ուկրաինայում, Բելարուսում, Լեհաստանում, Եվրոպայում, Ամերիկայում ամենտեղ, եթե իրանք տենում են ձեր անունը, իսկ անձանուն անունը, ձեզ միանգամից ավելի ցածր են դասում, քան թե ստանդարտ անուններով մարդկանց։ Էդի հաստատ է։ Էդի այն նույն պահից, այն նույն բանից է, որ դուք գաք Մոսկվա, փորձեք տուն վարձեք ու ձեր անունը հայկական անունն լինի, ձեզ տուն ավելի դժվար կլինի վարձել, քան թե ռուսին։ Որտեղ իրանք դա դուք հայեք, չեն տա տունը, էլի։ Եթե ինչ որ թանգանոց սորակը մարդ է, էլի։ Էդի Էդի սկզբնական փուլերին կարևոր է, հետո կարևոր չի, որտեղ հետո իրանք մեծ կամպանիաները, լուրջ կամպանիաները իրանք թույլ չեն տալիս այդպես բաները իրանց HR-ների մեջ։ Այսինքն եթե ինչ-որ 5 հոգանոց կամպանիա, որ hyper casual խաղերա սարքում, ինչ-որ գեմ Մոլդովայում, այս օրինակ Մոլդովայից ինչ-որ կամպանիա դեմ աշխատել, կամ ինչ-որ գեմ Կիևում, Կիևում, Ուկրաինայում շատ տոլերանտ չեն մարդիկ, ինչքան էլ թվա էլի, որ ինչ-որ Եվրոպա մեծ են բան, տոլերանտ չեն այդ մարդիկ ընդհանրապես, ոչ Ուկրաինայում, ոչ Ռուսաստանում, ոչ Բելարուսում։ Հիմա անպայման ստեղ այս ռուսական ռեզյումեում գցում եք ձեր YouTube ալիքը, ես չէի գցել, որտեղ սուղակի չունեի այդ պորտֆոլիոյի մասին, որ խոսացիք մի քիչ առաջ, այդ պորտֆոլիոն չունեի, որ սկսել եմ աշխատել, աշխատանք մանգալ, այդ պորտֆոլիոյը չունեի ընդհանրապես, ու դաժե այդ դեպքում ես գտել եմ աշխատանք։ Այդ դուք պորտֆոլիոն ունակ, ձեզ ընդհանրապես ավելի հեշտ կլինի աշխատանք գտնել, էլի։ Ու ձեր կոնտակտներն եք գրում, անպայման Telegram, ինչ որ Telegram-ը թե իրանց Telegram-ով հարմար չլինի, mail-ով կգրեն, բայց համարամիշտ Telegram-ով նա շփումը սա Telegram-ով այդում։ Հետո ինչ ենք անում, հա, ու կայքերը, որտեղ ման են գալիս աշխատանք, gamedev.ru ամենակարևոր կայքը, որով ես գտել եմ իմ աշխատանքների մեծ մասը, gamedev.ru-ն ինքը խառը կայք է gamedev-ի մասին, բայց ընդ էքա աշխատանք փնտրելու forum, այս ցույց կտամ այդ ամեն ինչը, էլի։ Հետո Unity Forums-ը, այդ նույն ձևիա, էլի ձեր ռեզյումեն եք դեռ գցում, gamedev.ru-ում էլ ռեզյումեն գցում։ In-game job-ը, headhunter-ը ու խաբար կարիերան ավելի շուտ ինքը վականսիաների պլաշատ կա, որտեղ դուք էլի ռեգիստրացիա կլնում, ձեր ռեզյումեն գցում եք, բայց դուք եք արդեն դիմում վականսիաներին։ Հիմա ինչը կարևոր հասկանալ, որ եթե ստուդիան կամպանիան ձեզ գրում, այդ ավելի լավ տաբերակը ձեր համար, քան թե եթե դուք եք կամպանիան գրում։ Եթե կամպանիան ձեզ գրում, այն նշանակում է, որ իրենք չեն կարող աշխատող գտնել, ու հավանականությունը ավելի մեծ է, որ ձեզ աշխատանքը կվերցնեն։ Ու էլի եթե իրանք են գրում, այն նշանակում է, որ իրենք լիքը ազատ տեղեր ունեն, ազատ վականսիաներ ունեն ու լավ փող են առաջարկում։ Բայց եթե իրենք ուղղակի վականսիա գցում են սայթ ու սպասում են, որ ուրիշները իրենց դիմեն արդեն, դա նշանակում է, որ իրենք այնքան շատ չեն ուզում մարդ գտնելու, էլի։ Հիմա այս Telegram կանալները, որ նշել եմ, այս 3 հատը, սրանք էլի վականսիաներով տեղեր են, որ ամեն օր ադմինները վականսիաներ են լիքը գցում։ Խաբար կարիերան էլի վականսիաների սայթը, բայց իրանք կարան ձեզ գրեն նույնպես։ Հիմնականը gamedev.ru-ն-ը ռուսականների համար, Unity forum-ներն է անգլերենի համար։ Իդեպ gamedev.ru-ում 10 անգամ ավելի շատ գործ կա, քան թե Unity forum-ներում։ Ընդհանրապես ռուսերեն ստուդիաները շատ ավելի շատ գործ ունեն, քան թե անգլերենը, որտեղ այդտեղ mobile-ը ավելի շատ է։ Տենց։ Հիմա հաջորդը, վсё, էսի վերջի բաննա, հիմա կբացենք աշխատանքի կայքերը։ Մտնում ենք gamedev.ru։ Հիմա մտնում ենք gamedev.ru, Երևան է մասին։ Ինչ բացել եմ։ Այո, այո։ Հա, մտնում ենք gamedev.ru forum, չէ, ես работа, դա փոխել։ Работа, ստեղ վականսիաներ են գցում, ես մեզ չի դա գրում, մենք մտնում ենք resume, ցարկում ենք նոր այցյամա, նշում ենք նախնական, այսինքն դուք Unity developer-ը, artist tech-ը ինչ եք, ու ստեղ ձեր resume-ն եք գրում։ Հիմա մտնում իմ resume-ն գտնենք, էսա իմ resume-ն։ Իմ resume-ն է կարճ, կոնկրետ, ստեղ ավելացնում եք ձեր portfolio-ն, YouTube-ը, App Store-ը, GitHub-ը, ու շաբաթը 1, իրանք թույլ են տալիս շաբաթը 1 up-եք անում ձեր thread-ը։ Այսինքն հիմա որ մտնենք
ռեզյումեներ, այդտեղ լիքը մարդիկ են։ Ու եթե դուք ձեր թեման ոչ մի բան չի գրվում, ձեր թեման ընկնում է ներքև, ու ձեր թեման չեն տենում մարդիկ։ Հիմա իմ թեման երևի մի 50-րդ էջի վրա, որտեղ շտվանից ապ չեմ արել, որ արտանք չեմ մանգալիս, էլի։ Դուք շապտը մեկ մտնում եք այդտեղ ափեկանում, որ ձեր թեման հելնի վերև, ու եթե HR-ը մտնում է, որ մարդը մանգալիս, միանգամի ձեր թեման ընկնում, ասենք այս ուկիոյ մարդը։ Օպտրաբոտ պոտրագոդը художника графиканом, туда бы баннераном. Мы сами անկամիցել իր Behance-ն է գցել, այս artstation-ի տարբերակը ոնց որ։ Մենք Behance-ն ենք մենք, նա 4-հատիկ պրոյեկտ է ցախսախ ու այդքան լավը չի։ Այս 1-2 տարի ես մարդը ինչ արել, չգիտեմ։ Հիմա պետքա որ մի 10 հատ գոնե լինի։ Հեսա Instagram-ը լունի, մտնում եք Instagram-ը, հեսա իր նույն 6 հատիկ բան, 4 հատ բանն է մոտը։ Պետքա մի քիչ շատ լինի։ Եթե մեկը դարի թե այդքան լավ չի, ձեր դուրը չի գալիս, մեկը գցեք։ Կան ինչքան շատ ընդ այդքան լավ։ Հետո ինչ ենք անի։ Հետո ասենք մտնենք ծրագրավորող, հեսա Unity Developer Programmist։ Ещё удалённую работу на full time. 3 года Unity 2020. Էլի նավիճոք է smart-ը 20 թվական մի տարի աշխատում Unity-ի։ Ցելը նավիկներ, առանց summary չկա, summary պետքա, հեսա իրա summary-ն 3 նախադասությունա մի քանի բառով։ Պետքա մի քիչ մեծ լինի summary-ն, էլի։ Նավիկները պրիմիերը ռոբոտ է, հեսա։ Գցելա store-ը, ասենք ինչ ա սարքել smart-ը։ Հեսա ինչ որ hyper casual գոնիշնի խաղ ա սարքել։ Մտել է Unity store, ջո ասետները քաշել ու խաղ ա հավաքել, դա ուրիշ պրոյեկտներ։ Շո, ես բարձ տարբերակներ, այսենց բաներ ա պետք։ Ես մեկ ճավելի ստրուն ա։ Так, այս երկու շաբաթվա գործի մի քիչ շատ արխտել, պետք չէ այդ բանը անել։ Այդ երկու շաբաթում ինչ որ խաղեր սարքել։ Ու գցել ֆենստեր, կամ ավելի լավը ստեղ սուլկեն տալիս եք ոչ թե առանձին խաղերի վրա, այլ ձեր account-ի վրա App Store-ում, որ լինի։ Ու կոնտակտ Telegram, всё։ Այս ինչ որ work in progress-ը սա դես վիդեոյը գցել։ Ինչ որ hyper casual խաղային, որ անդադ գովազները բերում է Facebook-ում ու Instagram-ում ու այդ ամեն ինչում։ Ու ես նույն ձևի լիքը մարդ է ստեղ, հազարավոր մարդիկ են, իրանք անդադ գործ են գտնում։ Օրինակ բերեմ վերջի անգամ, որ ստեղ update-ը մարել եմ Edge-ը, ինձ օրեկան 15 հոգի մինիմում գրում էին աշտանքի առաջակներով։ Էդի արդեն ինչ-որ փորձով իմ մոտ։ Եթե առանց փորձ, եթե առանց փորձեր իմ մոտ, ու ես ինչ-որ մեծ արտարուսը չէի պրեզենտացիա անում, ասենք, այն որ մոտս հլ Android developer experience-ներ գրած բանան, ինձ օրեկան 10 հոգի մարդ է մեկը գրում։ Ու հա, հիմա կարող է դաժ ավելի շատ ասել, որտեղ հիմա այդ ես մի քանի տարի առաջ բանը ասում, հիմա գործը էլ ավելի շատ է, մի քանի անգամ ավելի շատ ասել գործ։ Այս ինդուստրիա։ Հետո մտնում ենք Unity forums։ Ուրեմն ձեր մտնենք forum.unity.com, փորձում ենք ներքև, այսա commercial job seeking, ստե բացում ենք, ու ստեղ trading բացում, այստեղ։ Էլի իմ trade-ը արդեն շատ հեռու է իջել։ Դա չէ, ունի շատ ամերիկյան, եվրոպական։ Հա, էսի, ընդհանրապես համաշխարհային, ինձ մի քանի անգամ դաժե Աֆրիկայից են գրել, որ NFT-ին ուզում սարքեն, ասեցի չէ, գործչամ ձեր NFT-ների հետ։ Բայց դե իմս վեր հիմա աշխատանք որ աշխատում եմ ամերիկական ընկերությունում աշխատում Նյու Յորքից են State-ն ինձ գտել ոնց որ բանով mail-ով գրել են ինձ State-ի արկե Telegram իրանք չեն օգտագործում mail-ն է գրում ու լավ ու mail-ը ինձ սյուն mail-ը անունն էլ է որ solid-ն էլ լինի հետո Khabar Career-ն էլ ինչ որ վականսիաների կայքա հսա օրինակ Unity developer 150,000 ռուբլից մինչև 380,000 ռուբլի։ Այսի աննորմալ թվեր են, էլի։ Բայց այսի middle developer-ի համար է։ Senior developer, 4,000-ից 5,000։ Կարող լիք գործը լիքնա ու հիմա քան որ պակաս աշխատողների աշտարարները ուժեղ հելնում են, մանավանդ Ռուսաստանում։ Հիմա գտնենք որտեղ է այս, հիմա էլ ինչ է վերել։ Headhunter.ru-ն, դե Headhunter.ru-ն այդ ամենապարզագույն աշխատանք գտնելու բանն է Ռուսաստանում։ Մտնում եք ռեգիստրացիա կամ ռեզյում եք ստեղծում ու արդեն վականսիաներ եք մանգալիս Unity developer։ Այսա
Junior 45000 70000 ռուբլի, էսի 70000-ը համարյա 1000 դոլարա, 900 դոլար։ 150000-ից սկսած, 100000-ից սկսած լիքնա։ Մարդ, այնքան մարդկային հաշտանք։ Բայց դրեմ մագարդակի գործը ասենք, թե էս 45-ից 70-ը որ գրած է։ Հա։ Junior-ի համար է, այդքան թե middle կամ senior։ Չէ, դա junior-ը, այս junior-ը։ 45000 ռուբլին 45000 ռուբլի ինչքան է 600-700 դոլար է, դա junior-ի մինիմալ աշտարտն է, դաժե եթե 45000 առաջարկեն կարելի է հրաժարվել ինստոմ, հա, որպես junior կարելի է 70000-ից սկսել աշխատել, ասենք հիմա որ այդ 6 ամիս սովորեք, պորտֆոլիոն հավաքեք, սա publisher-ն ու ինչ որ սիրուն նորմալ պրոյեկտներ սարքեք, տարբեր ժանրերով էլի, hyper casual նույն ու գցեք game dev.ru ձեր ռեզյումեն այստեղ, այս մարդուն նման օրինակ։ Ձեզ Telegram-ում գրելու են, առաջարկելու են մինիմում 70000 աշտավարձ։ 70000 ռուբլի, 1000 դոլար էլի աշխատի։ Հա։ Իսկ Հայաստանում էլ է մոտավոր էս գները, թե շատ ավելի ցածր սրանից։ Հայաստանում ինստու մի քիչ ցածր է, բայց արդեն կարելի է, ես Հայաստանում չեմ աշխատել ընդհանրապես, ես հայկական ընկերություններում չեմ աշխատել, Հայաստանում ավելի քիչ կլնի, բայց Հայաստանում պլյուսը այնա, որ Հայաստանում կարելի է գնալ օֆիս աշխատել, օֆիս աշխատելը ավելի լավ է գեմդևում, քան թե ռիմոտի, որտեղ որ սովորելը հազար անգամ ավելի արագ է, դու կարաս գնաս մոտենաս քո թիմ լիդին, ասես էսի ոնց անեմ, այնի ոնց անեմ, պեչինգներ Google-ով պոստալ, տիպը քեզ կսովորացնեն, իհարկե եթե ինչ որ մունաթով ընկերություն չի, բայց ինչի թվում որ game dev-ում մեր մոտ մունաթով ընկերություններ կան էլի, քեզ կսովորացնեն, քեզ կպարապաստեն, կարիերնը աճ ավելի մեծ կլինի ու օֆիսում ավելի լավ աշխատել։ Ես օրինակ ես հիմա ռիմոտ եմ աշխատում, ինձ դժվար է, մեծ դժվարությունները, չգիտեմ, իմ քունը խանգարված է, չգիտեմ, իմ աշխատանքային գրաֆիկը խանգարված է, եթե օֆիսում ես աշխատում, դու գիտես, դու պետք է առոդ զարթնես, գնաս օֆիս, եթե չզարթնես, գնաս օֆիս, քարտարտից կտրելու են, էլի, ինչ որ մինուսն անելու են, դիսցիպլինայի բանա, ինքնադիսցիպլինայի բանա, բայց եթե ասենք գիտես, որ դու ինքնադիսցիպլինան քո շատ բարձր է, դու ամեն օր ժամը 8-ից զարթնում ես, ունեստում ես, սովորում ես, աշխատում ես, այդ դեպքում այդ մինուսը մի քիչ, այդ պլյուսը մի քիչ կորում է, բայց դե էլի պլյուս է, էլի ես ասենք գնախն, եթե նույն աշխատարձ առաջարկային օֆիս գնալու ու օֆիսը չգիտեմ շատ հեռու չներ տնից, ես օֆիս կգնայի, բայց դե ես Մոսկվայում ապրում, ինձ քաղաքի կենտրոն գնալը մի ժամ ատևում, ես կյանքում օֆիս չեմ գնա Մոսկվայում, էլի Երևանում, եթե ասենք Երևանում 10 րոպեում կարելի է հասնել քաղաքի կենտրոն, օրինակ տիպը ինչ որ Էրեբունից կամ բանից մասիվից, չէ՞։ Երևանը այդ դեպքում ավելի մի քիչ լավ է։ Չէ, հաստատ չէ։ Պրոպկե կշատացել են։ Չէ, բայց մի 25 ժոպեի կես ժամում կհասնես։ Դա, եթե ծրագրավորող ես, եթե ծրագրավորող ես, կարաս տաքսի վերցնես ամեն օր։ Մետրոպոլիսի հետ։ Ինչ։ Էլի չի համատվի, էլի Մոսկվայի պես մետրոպոլիսի հետ, այնտեղ մի օր է տևում մի ցելիս մի սերգեն։ Չկար, այստեղ Unity forum-ներ, Headhunter, մեկ էլ in-game job-ը, in-game job-ը էլի տենց, կայքա, login-ը կլնում, այսին չէ, ծակ, ծենք, մտնում ենք ստեղ պանել, հեսա, ասինքա ես ունեմ ռիզում, ինչ-որ ռիզում եմ ունեմ սարկած ու ինձ ինչ-որ գրում են, ստեղ իհարկե update չեմ արել, դրաման քիչ են գրում, բայց է գրում են, անդհատ պոշտային նամակները գալիս։ Հիմա, հետ Telegram-ն էլ, դե ուղակի Telegram-ի վականսաների բաներ։ Իսկ մի հատ էլ հարց, այդ ֆրիլանս կայքերը, այսինքն չէ, դի բաբշե տամպես գործ ունեք դրանց հետ, այն Upwork-ը, ինչա freelance.ru, դա ընդհանրապես պետք չի մեզ, այնտեղ կայքեր, ոնց որ կայքը, ֆրիլանս կայքը փող աշխատում հենց ֆրիլանսերների վրա, ունդեղ դժվարություններ եք մոգոնում, ասենք freelance.ru-ում դու պդի ամսական ինչ-որ փող վճարես, որ քո ռեզյումեն Երևան կամ ինչ-որ այդ մեծ պետք չէ, մենք gamedev.ru-ն մենակով դեռ այս ամեն ինչը մոռնանք ու դաժե վականսիան չմտնենք, վականսիաներին ինքնուրույն չմանգանք ու չդիմենք վականսիաներին, պրոստը gamedev.ru-ում գցենք ռեզյումեն ու նստենք սպասենք, ավելի մեծ
բանկը ֆիդբանկ կլինի, ավելի շատ օգուտ կլինի, քան թե եթե մտնենք ինչ-որ ֆրանսի կայքերում գլուխներս այդ ամենից բացատրենք, էլի պետք չէ, դի փորձածա իմաստ չունի, ֆրանսի կայքերը ինչ-որ կոպիրայտերների համար են, որոնք կամ թարգմանիչների համար են, մեր համար չեն, էլի գեմ դեվի համար չէ այդպես։ Հա, մերսի։ Так, էլ ինչ կար ասելու։ Միջև էդ մի հատ հարց տամ, էլի։ Հա։ Օրինակ, հա, դե դի ասեցիք, որ ինչ որ բան սովորելու համար մտնում ենք YouTube, ընդ ինչ որ գրում ենք how to make a sense, ինչ խաղ։ Հա։ Հիմա օրինակի համար իմ խնդիրը, ինչի համար եմ ես տորմոզ եղել, որտեվ մինչև օրս այն որպես այդպեսին կուրս, որը պատրաստում է այս ինչ 0 կետից հասնում է այս ինչ մակարդակ, էլի ոչ թե ուղղակի մտնես ինչ որ մի բան սովորես, այլ կոնկրետ հենց Unity ռազմաբոճիկի մասնագիտությունը դու տիրապետես։ Միակ տեղը, որ ես գտել եմ, դա հենց որ Unity-ի հենց օֆիցիալ կուրսն է եղել իր սայթի։ Էդի անցել եմ ճիշտ ասած, բայց զգում եմ, որ էդի լիարժեք չի։ Ես զգում եմ, որ ավելի ոնց բարդ, ավելի բարձր մակարդակի գիտելիքներ է պետք այդ ոլորտում աճելու համար, էլի։ Ու ինչքան ման եմ եկել, չեմ գտել։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է, կարող է դուք իմանաք այնտեղ տեղեր, կուրսեր կամ սայթեր, որոնք ամենակարևորներից հենց ասենք սովորածնումը ճիշտ clean code գրել C#-ով, որտեղ այտենց վիդեոներ նայելով, այդ վիդեոներում հա էլի կարաս copy paste անես, հա կարաս նույնիսկ հասկանաս թե ոնց է աշխատում, թե դու ինչ ներս խալանում, բայց այդ կոդը մեղմ ասած ինքը ամենտեղ չի որ լավ կոդը հանդիպում, հիմնականում ինչ որ անկապ գրդոնարած կոդը ալում կոպիտ ասած, սորել ճիշտ կոդ գրել, clean կոդ գրել ու հենց կոնկրետ այդ Unity-ում advanced կուրս էլի որպես այդպեսին, ոչ թե այլ արդեն ոնց որ մի քիչ ադվանս։ Հիմա պարզ որ ասեմ, կարճ ասած, տիպը այնպես բան չկա։ Հա։ Երկար ասած, տիպը երկար, հիմա խեմ ասում, որ պետքա արագ արտան գտնել, պետք է հենց արագ այդ 6 ամսում այդ ամեն այդ պրոտոտիպները անել ու գնալ այդ սայթերը աշտանք փնտրելու։ Տենց տեղ չկա։ Իհարկե լիքը ռեկլամաներ կան, բան կա, ինձ անցած չոր ռեկլամա բերում online դրոսների բաների, որոնք առաջարկում են։ Իրանք առաջարկում են, ասում են, արի ինձ մեզ, ասենք $1000 տուր, մենք քեզ կսովորացնենք 0-ից middle developer կամ ինչ-որ բան։ Էդի սա խսուտա։ Տենց էլ գիտեի։ Երբեք հիմա ոչ մեկ չի դնի սովորացնի ոնց ճիշտ կոդ գրել կամ ոնց ասենք տարբեր տեխնոլոգիաներ օգտագործել, չկա այդպես բան։ Միակ տարբերակը այդ ամեն ինչը սովորելու է դի աշխատանքի միջոցով։ Այսինքն դուք պրոտոտիպներ եք անում, այնքան որ ռեզյումեի մեջ ցույց տալու բան լինի, էլի այդ պրոտոտիպները դրա համար են, որ ռեզյումեն ցույց տա, որ դուք ինչ-որ բան կարող եք անել։ Դուք չեք ասում, որ դուք աշխարհամելավ դեվելոպերն եք, որ ամեն ինչ կարող եք, չէ, դա իրաց պետք չէ աշխարհամելավ դեվելոպերը։ Իրաց պետք չի, որ դուք clean code գրեք, մանավանդ այդ hyper casual studio-ները, որոնք տիպը շապատում եք ինչ-որ բան սարքում, էլի պետք չէ clean code գրել։ Պետքա ռեզուլտատ, պետքա որ դուք ձեր դնում են ինչ-որ target and denom, ասում են, «Էսա մեզ պետք, էսա մեզ պետք, այսքան օր ունես»։ Դու ոնց ուզում ես անում ես։ Հիմա այդ clean code-ը լավ կոդ գրելը պետքա քեզ համար, որ դու գիտես, որ այսի հիմա գրեցիր, հանձնեցիր այս պրոյեկտը, վաղը չեմ մեսուրա իրանք ասել են, բայց պրոյեկտը լավ է իրան ցույց բերել անալիտիկայում, ուզում ենք զարգացնենք, ու դու հիմա պետք է մտնես նույն քո կոդի մեջ, շարունակես այդ կոդը, եթե դու վատ կոդ ես գրել, դու այդ ամեն ինչ սա կոդը մոռացել ես ոնց աշխատում, դու չես կարողանա նորմալ շարունակես այդ կոդը գրել։ Դու պետք է նես կոդ գրես, որ դու միամերս հետո այդ կոդը բացես, հասկանաս մեջը ինչ է կատարվում ու կարողանաս շարունակես այդ կոդը, այդ պրոյեկտը շարունակես։ Հիմա եթե դու արդեն ավելի մեծ ստուդիայում ես աշխատում, որտեղ մի քանի դեվելոպեր կա, դու պետք է նես կոդ գրես, որ ուրիշ մարդը նայի ու պլյուս մինուս հասկանա այդ ինչ, էլի։ Ես օրինակ մի քանի տարի առաջ պրոյեկտի վրա եմ աշխատել, որը ես կեսից եմ վերցրել, ու ես մենակ միամից ծախսել եմ նրա վրա, որ հասկանամ այդ պրոյեկտը ոբշե ինչա կատարում այդ կոդի մեջ, էլի, ոբշե ոնց է դա ինչ աշխատում, էլի։
ահավոր էր գրածել ու կեսը փոխել ենք ու դա որը ամիսներ ենք ծախսել։ Իսկ կոդի վրա աշխատելն է։ Հա, հիմա դու պրոստը մտնում ես C# ստանդարտներն ես նայում։ Բախտը բերելա որ դու Java երկ դեր, չէ՞։ Java, Kotlin, հա, իդե։ Java-ին շատ նման է C#-ը։ Մտնում ես, հա, արդեն հարմար է։ Սովորել չի C# սովորել։ Հա։ Սովորել բան չկա ընդհանրապես, պրոստը բացում ես, արդեն ամեն ինչ հասկանում ա։ Ուղղակի ինչ որ փոքր մանրուկներ կան երևի, արդեն չեմ հիշում ինչ մանրուկներ են։ Հիմա ուղղակի մտնում ես C# coding ստանդարտները, թե ինչ ձևի պետք է այդ բաները փոփոխականները ոնց պետք է գրես, camel case-ը, pascal case-ը ինչա, ինչը ոնց ես անվանում եւ այլն, ոնց ես տեղադրում class-երը եւ այլն։ Ու վсё, ուղղակի հիշում ես, որ պետքա նույն մի հատ ձև կոդը գրես, որ մի class-ում չլինի, ասենք փոփոխական pascal case-ով, մյուս class-ում camel case-ով, էլի, ամեն ինչ չեմ ուրիշ տարբերությունները։ Լինի մի հատ ձև պետք է լինի, կոմենտներ գրես, որ եթե գիտես, որ ես ինչ-որ կոդ նոր գրեցիր, ու գիտես, որ ես կոդը մի քիչ դժվար է, ինչ-որ ալգորիթմա կամ ինչ-որ ինչ-որ դժվար հասկացվող բան է, որ դու գրել ես ու ինքը աշխատում է, բայց ինքը դժվար կոդից դժվար հասկանալ, թե ինքը ինչ է անում, էլի, պրոստը կոմենտես գրում, ու գրում ես, թե այդ կոդը ինչ է անում, էլի, որ հետո դու 2-3 շաբաթ հետո բացես, հասկանաս, թե ինքը ինչա կատարում այդ կոդում, այդ բագը ուրդուց, որը նոր հայտնաբերեցիր եւ այլն եւ այլն։ Հիմա հա բան է ուզում հարցնեի, ճիշտ ասած մտքիցս թռավ այսներ բաներ, հա, օրինակ ինչ որ game dev-ում կա այդ architecture pattern, օրինակի համար Android-ում դե որ աշխատում է MVVM-ով էի աշխատում ու գիտեմ որ տենց ավելի ճիշտ է ինչ որ architecture-ը վարել, հիմա Unity-ով բանով C# այդ game dev-ում Լիքը տարբեր պատերներ կան, ունես չի որ դու հիմա Unity-ն աշխատում է component pattern-ով, то есть ինքն component-ն ինչ որ object-ները, component-ները, դա ինչ որ scriptable object-ներ կան, ինչ որ չգիտեմ singleton-ներ կան եւ այլն եւ այլն։ Հիմա բայց դրա այդ ամեն ինչ մեջ կան ինչ որ minor pattern-ներ, կան ինչ որ pool pattern, ինչ որ չգիտեմ state pattern եւ այլն եւ այլն, այդ չու մաներ մուներ բաներ կան, որոնք հա կարաս պրոստը Google անես Unity patterns կամ Unity չգիտեմ հա pattern-ը ոնց որ ասում ցախ դան ասենք պոստանք Unity patterns չէ՞ բերեմ game programming patterns as a command pattern, singleton, state pattern, game loop, is in change or component, event queue, since manner in object pool, I think it's like ինչ որ բարդ բաներ չեն, էլի, տիպը ինչ որ global բաներ չեն, ինչ որ առանձին համակարգիչների համար դու կարող ես մի pattern-ը դնել, օգտագործես, ասենք object pool օգտագործես, ուրիշ համակարգի համար ուրիշ pattern օգտագործես, ասենք օրինակ, մի հատ լավ օրինակա, որ խոսքի obshi item-ը ասում են singleton-ը շատ ված բան է, մի արեք singleton-ը։ Գիտեմ, singleton-ը լավ նորմալ բան է, էլի։ Singleton-ը ինքը design pattern-ն է, ինքը architecture։ Հա, design ցանկ խառն է, այստեղ հիմա չգիտեմ, obshi architecture-ա չկա։ Դա կոդում architecture-ա չկա obshi, էլի։ Obshi architecture-ն Unity-ի բանն է, component pattern-ն է։ Դու component-ներ ունես Unity-ի մեջ, դու object-ներ ունես, ուրեմն component-ներ ունես, այդ է pattern-ը obshi Unity-ի, էլի։ Բայց դու design pattern-ները obshi օգտագործում ես, դու տարբեր համակարգներ սարքելու համար խաղի մեջ։ Ես դες ես ինչ բան չեմ, ես C# Unity Supermassive Get չեմ, ես ավելի շուտ человек orchestra եմ, որ համ game design-ն անում, համ չեմ level design-ն անում, բայց դե այսինք դա, հա, ես կան վախտա C# աշխատել եմ, ասենք մի հատ էլ օրինակ բերեմ Mathem-ից game dev-ում։ Mathem Unity անելուց համարա պետք չի գալիս ընդհանուր առմամբ։ Առաջ անգամ որ մաթեմատիկական անալիզայից պետք է գել միակ դեպքը այն է, որ ես հիմիկվա գործին արխտանքի ընդունվելուց ես տեստվի առաջադրանք եմ արել, որի մեջ ինձ պետք է եղել երանգյունաչափություն, մի քիչ բան լինեյար ալգեբրա միթեթև ու վեկտորներ ու միթեթև ինչեր ընդեղ
ինչու պարզ մաթեմատիկական անալիզ էր պետք եկել։ Ես այդ բանը խնդիրը լուծեցի, իհարկե Google-ի օգնությամբ, տվեցի այդ բանին մեր տեխնիկական դիրեկտորին գերության, ասաց շատ ընտիրա, ընտրենցին գործին, ես ականի, չո կես տարի աշխատում, ոչ մի անգամ դեպք չեղել, պետք լինի ամեն ինչ, հասկանում ես, ընդհանրապես։ Ասենք մի հատ հարցնեմ էլի։ Հա։ Ասենք Unity developer-ը կու այսքան ժամանակ ոչ մի անգամ դեպք չեղել, որ վեկտորները գումարեք, հանեք, բազմապատիկ։ Այո, վեկտորները ամեն օր պետք է գալիս, վեկտորների մասը չեմ ասում, ինչ որ բարդ մաթեմատիկա, գիտեմ, ինչ որ բարդ իրականության չափություն, պետք չի եղել։ Վեկտորները ամեն օր ենք, վեկտորները հիմնական աշխատանքն Unity developer-ին ստվում է բանի մեջ։ Այստեղ չգիտեմ, կարողա ձեր փորձից ձեր սարկաս խաղերի սպեցիֆիկան այդպես, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ, որ Թյուրմբրնում տեղի չունեն այլի։ Հա, հիմա որ մաթեմա game dev-ի մեջ համարյա պետք չի գալիս, իրականում դες չի, մի քիչ advanced մակարդակներում այնքան մաթեմա պետք գալիս, որ համալսարանական կրթությունը նույնիսկ համարյա չի հերիքում։ Հա, հիմա պարզ է, հա, այդ ամեն ինչը պարզ է, որ ասում եք, համաձայն եմ, բայց հիմա ես ասում եմ ոչ թե advanced մակարդակների համար, այլ անգամ առաջի մի քանի տարվա աշխատանք, առաջի գործ գտնելու աշխատանք, հետո այդ ամեն ինչը կարելի է սովորել, բայց մարդիկ չպետք է մտածեն, որ եթե մաթեմ չգիտեմ, չեմ կարա մտնեմ game dev։ Ես մաթեմ իմացել եմ, հետո բանակ եմ գնացել, բանակից եկել եմ, ամեն ինչ մոռացել եմ ու հանգիստ մտել եմ game dev, հանգիստ աշխատանք եմ գտել, հանգիստ աշխատել եմ։ Եթե խնդիր կա, poisk ես տարես Google-ով այդ խնդիրը լուծում ես։ Եթե դու արդեն senior developer ես, 6-7 տարվա փորձով ու գնում ես աշխատանքի ամերիկյան եվրոպական ընկերություն որպես senior developer կամ team lead, եւ 5-6000 դոլար աշխատավարձի մինիմում, այդ դեպքում քեզնից սպասելու են, որ դու մաթեմ գիտես, հա, բայց այդ ամեն ինչը կարելի է ընթացքում սովորել, կարելի է աշխատանքի փորձից սովորել, կամ եթե ասենք ինչ որ պահին կարիերայի ընթացքում զգաս, որ չի հերիքում, չես ձգում, կամ ինչ որ task-երդ սկսում է շատ մաթեմ մեջ ելնել, նստում ես, սովորում ես։ Եթե դու ծրագրավորող ես ու դու հասել ես այդ մակարդակին, դու կարաս նաև գնաս մաթեմ սովորես ինքնուրույն քո ժամանակին։ Եթե չես կարա, եթե չես կարող մաթեմ չես ձգում, մեկա դու կարաս 3-4000 դոլարից աշխատանք անես ու նենց ուղղակի pick անես այն պրոյեկտները, այն ընկերությունները, որոնք նենց բաներ են անում, որտեղ մաթեմ պետք չի։ Ասենք եթե ուղղակի օրինակ մաթեմ պետք գա այն, եւ ոչ միայն մաթեմ, ասենք ֆիզիկայի իմացություն շատ օգտակար կլինի, այդ դեպքում եթե ցարկում ես ինչ-որ խաղեր ֆիզիկայի, որի մեջ բարդ ֆիզիկա կա, այդ դեպքում ուղղակի չես գնում այդ պրոյեկտի վրա, գնում ես այլ պրոյեկտի վրա, որոնք որտեղ քեզ տալիս են UI կամ ինչ-որ game logic, որը ոչ թե gameplay մեխանիկաների հետ կապված, այլ ինչ որ interface-ները, inventory-ը սարքում կամ չգիտեմ, ինստավում այդ շատկի 90% game dev-ի, Unity game dev-ի, mobile խաղերի, նմանը մուներ, չգիտեմ, backlash խաղերի 90%-ը մաթեմ չի պահանջում։ Հա, պետք հետո ինչ որ պահին լնելու է, որ ինչ-ինչ պահանջելու են, բայց կարաս ուղղակի այնտեղ չգնաս կամ նստես սովորես։ Հիմա այդ իմ ասածը։ Սկզբից մտնում է, Մերգեն, ինձ թվում է խոսքը ավելի շատ գնում է երևի երկրաչափության, ոչ թե մաթեմի։ Ճիշտ եմ ասում, արշակ։ Դե մաթեմ ասելուց ես իմ մոտ երկրաչափությունը մտնում եմ մաթեմի մեջ, ինձ թվում է։ Երկրաչափ վեկտորները, բանը, այդ երկրաչափությունն է, էլի։ Վեկտորները, Unity-ում վեկտորները դա պարզա, պարզ, դե պարզ բանները, դե պետք է համարձանական կրթություն։ Մի մեջը վերցնում էլի, մաթեմատիկա ասելով երկրաչափությունի նկատին։ Երկրաչափություն, վեկտորները հետ, երկյունաչափություն, մեկ-մեկ պետք է գալիս,
վեկտորներ անընդհատը պետք գալիս, բայց վեկտորների մեջ չգիտեմ ինչ դժվար բան կարող է լինի, դեռ ընդհանրապես դժվար բան չկա։ Ես դումա, եթե մարդը դմրոցում լավ չի եղել այդ ամեն ինչից, հաստատ իր ամոթ խնդիր առաջանալու է։ Եթե լավ աղել, ու եթե ասենք դպրոցական մակարդակի վեկտորները լավ չեղել, դա շատ հեշտ կարա դնի սովորի, ստումա, նույն YouTube-ով, նույն չգիտեմ, նոր գրքերը բացի, եթե մարդը ուզում է game dev-անի, Եմդով զբաղվի, մտնում է ուզգումա չոտը վեկտորները մի քիչ չեմ հասկանում կամ ինչ-որ անհասկանալի բան կա, գնում է սովորում է այդ երկրորդ բանը։ Բայց ասենք որ պետք չի համալսարանական մաթեմատիկայի կրթություն, պետք չի ինչ-որ ինտեգրալներ բաներ, չգիտեմ, եւ այլն։ Հա, համաձայն եմ, դա երևի շատ-շատ վերջերում պետք է, էլի շատ advanced մակարդակներում ինտեգրալ բանան։ Ավելի բարձրանա game dev-ում, ինքը արդեն, եթե կարացել է արդեն այդքան բան սորի C#-ից, Unity-ից, ինքը կարա թե այդ վեկտորներն էլ, թե երկրաչափությունն էլ, թե mathem-ն էլ ինքը սովորի, եթե ուզում է առաջ գնա, էլի արդեն AAA-ի խաղեր սարքի եւ այլն։ Ստե ես կուզեի կոնկրետ server փոփոցը կոնկրետ կամպանիայի priority-ներից, այսինքն թե գերությունը ուզում է արագ ինչ-որ բան սարքի, մի բան շպրտի, անով դնա երկու կոպեկ փող աշխատում է, թե չէ, հետո շպրտի մատ ուրիշ բան սկսի, ստրատեգիան կաշխատի, բայց եթե օրինակ մեծ ընկերություն ու մեծ աշխատում, օրինակ դու մեծ թմի հետ և ասենք նոր մարդիկ իրար հետ շփվում են, որ իրար հետ ինչ-որ գործ անեն, ստրատեգիան երևի չի աշխատի, որովհետև մեծ ընկերությունները պահանջում են բավականին շատ գիտելիք, ով ոչ միայն հենց game dev-ում, եւ ասեմ ավելին, մեծ ընկերությունները նաեւ պահանջում են, ավելի շատ պահանջում են գիտելիքներ այլ արիաներից, օրինակ քո architectural knowledge-ը, գիտելիքները, ասենք, քո ծրագրավորման լեզվի իմացությունը, քո բացի դրանից soft skill-եր կան, ասենք, շփվելու ձևերը, թե ոնց է շփվում քո team-mate-ի հետ, ու ասենք, արդյոք շատ կամպանիաներ հենց կտրում են հենց այդտեղից, որտեղ տեսնեմ, որ մեկ կարող է դու ասենք, չի, 1000 հատ հավես գրեք ցելես ստենդ կամ 1000 հատ կամպանիայի հետ էս աշխատել, բայց քանի որ իրանք մեծ ընկերություն են ու իրանք, ասենք, առաջին ինտերվյուի ժամանակ խոսալուց ինչ որ մի բան նիտո ասացիր, ու քեզ ոնց ասեմ, որպես լուրջ մարդու նման չպայեցի, իրանք միանգամից քեզ կկտրեն, ասենքին իրանք ուզում են գտնել մեծ կամպանիաներով, ուզում են գտնել մարդիկ, ովքեր որ կարող են աշխատել մեծ պրոյեկտի վրա ու մեծ թմով, ու կարող են թմով իրա հետ շփվել։ Ես գիտի, այս կոնկրետ պրոյեկտից կապված ինչ-որ դեպքը տարբեր է։ Եթե մեծ պրոյեկտի վրա ես աշխատում, ես սենարիան երևի չի աշխատի, որտեղ եթե մեծ պրոյեկտի վրա ես աշխատում, դու պետք է maintainable կոդ գրես, որպեսզի քո գոլեգաները հասկանան, քո ընկերները, քո հետ աշխատողները կարող, դու կարողանաս քո հետ աշխատողների գրածը հասկանաս, իրենք քո գրածը հասկանան, կարողանաք իրար հետ նույն լեզվով խոսալ, նույն ծրագրավորման լեզվով խոսալ, նույն ինժեներական մակարդակ ունենալ, եւ եկում ուղղակի պրոստը, ասենք, ծրագրավորման լեզու չինանալը կամ ասենք ինչ-որ կոնկրետ ինչ-որ ասենք մաթեմատիկական հավասարում լուծել չիմանալը ձեզ կարող շատ հեշտ ինտերվյուից կտրի։ Այսպես իմ ասած այնն է, որ այո, հասկանում համաձայն եմ, որ այս սենարիան աշխատում է ու լիքը մարդիկ ուղղակի երկու բան սովորում են ինտերնետից, մի երկու բան գցում են ու անգամից գործընճարում սենց կամած փոքր-մոքր խաղեր են սարքում գցում, այդ շանակում են ուրիշ խաղերի վրա, բավականին, ինչ-որ լավ
Զրոյից սկսելու համար շատ լավ է, բայց ինչ որ պահից հետո էսի պետքա թարգել, ինձ թվում է սկսել կրետ ոչ միայն ասենք այն ասենք կոնկրետ Unity-ով, ես Unity-ով ամեն ինչ գիտեմ, ես կարամ Unity-ով սենցնած, նաև soft skill-երը զարգացնել, ինքն շփման skill-երը, ոնց ես դու շփվում քո կոլեգաների հետ, ոնց է քո կոդի skill-երը զարգացնել, այսինքն ոնց է քո կոլեգան հասկանում քո կոդը, ոնց ես դու հասկանում քո կոլեգայի կոդը, ոնց եք իրար հետ կարող աշխատել, ուգում եք իրար կոդը peer review-ն pull request-ների միջոցով, ու ի վերջո ասած ինչն է, որ տարբեր կամպանիաներ տարբեր priority-ներ ունեն։ Ես համաձայն ձեզ, համաձայն չեմ այդ communication-ի պահերը, soft skill-երը արդեն ասել եմ դրա մասին, հա, շատ կարևոր են, անպայման են, դուք չեք կարա ասպեսած բաժիզնի մունաթով լինեք ու հույս ունենակ, որ լավ գործ կճարեք, ընկերություններին պետք չի նեգատիվ մարդ, պետք է մարդ, որը կարա մտնի կոլեկտիվի մեջ, կարա մարդավարի աշխատել, լուբոյ տեղա տենց, մենակ game dev-ում չի։ Երկրորդը, հիմա ինժեներական սքիլերի մասին կան ընկերություններ, նրանք կազում են մոտավորապես 5%-ը, որոնք ձեզ չեն վերցնի աշխատանքի առանց կիրառական մաթեմի դիպլոմի, որոնք ձեզ առաջին ինտերվյուին ալգորիթմներ են ձեզնից ուզելու, որոնք ձեզնից, չգիտեմ, 4 կուրսի մաթեմ են ուզելու մինիմում, դուք այդ ընկերություններ ուղղակի չեք գնում։ Խի, որովհետև ձեզ պետք չի աշխատել Yandex-ում, որը իր աշխատողներին մարդու տեղ չի դնում, որը ունի ամեն վականսիա համար 1000 հոգի դիմորդ, և որը նորմալ աշխատարձքի չի տալիս։ Ձեզ պետք է աշխատել ընկերություններում, ովքեր ստեղծում են խաղերը ոչ թե որպես software, որ չգիտեմ, ինվեստորներին ցույց տան ու ասեն, այսքան այս կվարտալում այսքան գումար աշխատեցինք, դա պետք է աշխատել ընկերություններում, որտեղ մարդիկ խաղեր են ուզում ստեղծել, ովքեր ուզում են լավ խաղեր ստեղծել, ովքեր ուզում են հաջող ստանալ այդ game dev-ի process-ից ու մի քիչ վրից փող աշխատել, ու այդ ընկերությունները ճշգրիտ մեծամասնությունն է, իրանք ձեզ չեն հարցնելու ալգորիթմներ, իրանք ձեզ չեն ասելու, վայ, դու չես կարում, չգիտեմ, բարդ մաթեմատիկական խնդիր լուծես, գնաս դուց։ Ձեզ իրանց պետք չի, իրանք չեն լուծում բարդ մաթեմատիկական խնդիրներ, իրանք եթե ինքնուրույն engine չեն գրում, իհարկե, իրանք եթե Unity-ով են աշխատում, իրանք սարքում են ինչ-որ hyper casual խաղեր, ինչ-որ shader-ներ են գրում, backclass-ում արդեն ինչ-որ RPG-ներ են գրում, ինչ-որ gonkek են գրում, gonkek-ի մեջ կարող է ինչ-որ մաթեմիկ դերից պետք լինի, բայց gonkek-ը խաղերի 1%-ը չեն կազմում սկի։ Դուք աշխատանքի ընթացքում այդ killer-ը ձեզ պետք չի, ու բարձրագույն մաթեմ պետք չի, ինչ-որ պետք է, կարաք սովորեք, եթե ուզում եք ինչ-որ ընկերությունում աշխատեք, որը պահանջում է բարձրագույն մաթեմ, օրինակ, ասեմ, բանկ այմ այդ ընկերություն կա ռուսական, Pathfinders, ոնց էր կոչվում է խաղասարքել, Pathfinders 2, Allcat Games, այն, Allcat Games, հա, ոնց էր, իրանք պահանջում են կրթություն, անպայման կիրառական մաթեմի կրթություն, լավ կլինի մագիստրոս դական կոչումով, իրանք առաջին իսկ ինտերվյուին ուզում են ալգորիթմներ, իրանք համարձանական գիտելիք են ստուգում, բայց իրանք աշխատանքի ընթացքում ընդհանրապես երբեք դա չեն օգտագործում։ Իրանք ուղղակի մարդիկ են, որոնք ավարտել են կիրառական մաթեմ, իրանք տեխնիկական դիրեկտորը Մոսկվայի MFC-ից է, իրանց աշխատողների կեսը MFC-ից են, մյուս կեսն է AMGU-ից են, իրանք ուղղակի չեն թողում, չեն ուզում, որ իրանք
ընկերություն մտնի մարդ, որը եկել է, չգիտեմ, ինչ որ ոչ այդքան էլիտար համալսարանից, որ չի սովորել իրանց ֆակուլտետում ու չի ոնց որ իրանց կրուգից չի էլ, իրանց պետքա եսի մինչ գիտելիքներ ոչ թե որ որովհետև դուք այդ գիտելիքները օգտագործելու եք, այլ որովհետև ձեզ իրանց պետքա ինչ որ մի պատ, որ այդ պատի վրով չանցնեն ինչ որ խառը մարդիկ, էլի, որ օրինակ իրանց մարդիկ անցնեն։ Հիմա այսի տիպը ասում եմ, ինչ որ ծանոթ մարդ է եղել, որ իրանց մոտ փորձել է ուզեցել աշխատի ու աշտանք հաստացել, ինչ որ մի ժամանակ անցել է ու հասկացել այդ ամենը, որ իրանց մոտից գործից դուրս է եկել, որտեղ տենց ընկերություններում հնարավոր չի աշխատել, ձեզ մարդու տեղ չեն դնում, ձեզ վրա ինքնահաստատվում են եւ այլն եւ այլն։ Եթե դուք ու ինչով է հիմիկվա, մի շատ կարևոր բան, ինչով է հիմիկվա շուկան լավ, game dev-ի շուկան, որ ձեզ պետք չի ընդունվել աշտանքի ընկերություն եւ հույս ունենալ, որ դուք այնտեղ 5 տարի կաշխատեք, որ ձեզ 2 տարի մեկ review կանեն ու աշխատը կբարձրացնեն, որ ձեզ junior-ից middle կսակեն, թե middle-ից senior կսակեն, դեն չի լինելու։ Եթե դուք աշխատում եք մեծ շուկայի մեջ, եթե դուք աշխատում եք Հայաստանում կամ մենք մերոնցով ենք ոնց որ, մենք տենց կանենք իհարկե, Հայաստանում տենց է արվում ու դա լավ է։ Եթե դուք աշխատում եք ինչ-որ ռուսական ընկերությունում, դուք մաքսիմում 1-2 տարի դեռ պիտի աշխատեք։ Մի տարի աշխատում եք, ինչ որ կարում եք փորձը գիտելիք իրանցից վեցնում եք կամ ներծծում եք ձեր մեջ, եւ գնում եք նոր աշխատանք գտնում։ Նոր աշխատանք գտնում, երկու անգամ ավելի շատ աշխատարձ եք ուզում, ձեզ այդ աշխատարձը կտան, ավելի լավ պայմաններ կտան, ավելի մեծ, ավելի լավ ընկերությունում գործ կգտնեք։ Հետո մի տարի հետո նույն բանը։ Ու տենց մի 5 տարի 5 ընկերություն եք փոխում, դառնում եք թույն մասնագետ, գալիս Հայաստան, Հայաստանում մի հատ մեծ լավ ստուդիա եք հիմնում եւ մենք լավ խաղեր ենք սարքում միասին բոլորս։ Ես այս մասը ընդհանուր ասելով, երևի պետք է ասենց հասկանալ, որ այս բացարձակ չի վերաբերվում ամեն ինչին, այլ վերաբերվում է ինչ-որ մի հատ սեգմենտի, պատկերացեք շուկայի մի հատ կտոր կա, որը խաղում է այս կանոններով, ու ամեն ինչ մսոր ունի իր, ոնց որ մեդալը ասում են, չէ, ունի երկու կողմ, եթե դուք մտնում եք այդ խաղի մեջ, դուք պետք է ընդունեք, որ ձեր կոլեգաներն են հավանաբար այդ ձևով ընդունվել է տեղ աշխատանքի, իրանց մեջ էլ ասենք որոշակի կամ այդ կամպանիան ընդհանուր ունի ինչ-որ արժեքներ եւ այլն, քանի որ համաձայն է, որ իր աշխատակիցները այդ ձև մտնեն աշխատանքի, աշխատելուց այդ ձևով աշխատեն եւ այլն, ու պետք է համարեք, որ էսի մի հատ տարբերակը, որ չգիտեմ, կարա ձեզ ձեր տա, կարա ձեզ չտա, դա այս աշխարհը բազմազան է, էլի, էս ամեն ինչը չի ավարտվում, բայց ենթադրում եմ, որ այլ մարդիկ ու այլ տեղեր աշխատողները այլ փորձ կունենան ու կարող ասա շատ տրամագծորեն հակառակն էլ լինի ստեղ, դրա համար երևի ճիշտ կլինի էս ամեն ինչ տենց վերաբերվել, էլի, որ հիմա ներկայացվում մի հատ մոդել, որ այդ մոդելը սենց աշխատում, կամ մի հատ մարդ, որ այդ մոդելին ծանոթ է ու այդ մոդելի աշխատանքը ներկայացնում է, ու դուք էլ երևի պետք է արդեն ծանոթ եթևանեք, եթե ուզում եք այդ մոդելով աշխատել որպես entry point, ուրեմն այնտեղ կարող է ինչ-որ հետևանքներ չասեմ, բայց չգիտեմ, մի բան էլ լինի, որ ձեր դուրս չգա, ասենք, չգիտեմ։ Հա, համաձայն եմ, եթե դուք մարդ եք, որի համար կարևորը, սուպեր կարևորը, որ իրա շուրջ լինեն շատ ուժեղ մասնագետներ, համարյա գիտնականներ, որոնք չգիտեմ խի թողել են CRISP-ում աշխատանք եկել են game dev, օրինակ ասեմ, կամ չգիտեմ մի մարդ եք, ոնց բացտրեմ այդ բանը, որոնց համար մարդ եք, որը ծրագրավորող perfectionist եք, այսինքն դուք ծրագրավորող եք այդ բառի բունի մաստով, որ ձեր համար կարևորը կոդը, ձեր համար կարևորը կոդը, այլ ոչ թե խաղը, էլի ձեր համար լավ չի լինի, որտեղ այս ինչ որ ես հիմա պատմում, հիմա այն տեսանկյունից է, որ դուք ուզում եք game dev-ով զբաղվեք, ոչ թե ծրագրավորումով, այլ դուք ծրագրավորող եք, ուղղակի նայում եք, թե
գնաք server գրեք, թե գնաք frontend գրեք, թե գնաք game dev գրեք, այդ որպես մի տարբերակ եք նայում այդ ամեն ինչը, ձեր համար մի քիչ ուրիշ տարբերակ այս, ուրիշ հայացք այս ոնց է, էլի։ Ճիշտ ասած, այսի game dev-ից չի առանձնացնի, հենց game dev-ում է կարան լինել ընկերություններ, որ ուրիշ տարբերակներով, ուրիշ մոդելներով են աշխատում, ոչ թե կարան, այլ կան 100% կան ու շատ են։ Հիմա դա ես իմ փորձով էս հարցել եմ տենց ընկերությունների հետ։ Հիմա հարցը այնա, թե ինչն ենք մենք որպես մեր նպատակը դնում, էլի։ Հիմա որպես այս մոդելի էս ձեր ասած մոտեցման նպատակ, մենք վերցնում ենք նորեկի աշխատանք գտնելը, լավ աշխատ ստանալը եւ հնարավորություններ ստանալ կարիերայի աճ։ Այսքան մարդը գտնում է, հա միտքը տավարտի Օվանես ջան, ես կուզենայի այդ կետին մենք հետ վերադառնանք, էլի, որտեղ մենք խոսակցությունը գնացինք ահագին այն սկզբնական կետից հեռու, հիմա հետ են գալիս սկզբնական կետի, կուզենայի որ հետ գայինք այդտեղ ու խոսակցությունը դրա շուրջ տանենք, որտեղ այդ խոսակցությունը շատ ավելի օբյեկտիվ է ու ավելի բան է, էլի, օգտակար է նաև։ Հա, հիմա ես որպես, չգիտեմ, ինչ-որ պատկերացնենք, ես վաճառող եմ, պրոդաժնիկ եմ, ու ձեզ փորձում ծախեմ այս մոդելը, այս աշխատանքի։ Հիմա ես ասում եմ, դուք կարա գնաք 6 տարի սովորեք համալսարանում, ստանաք մագիստրոսի կոչում, կիրառական մաթեմատիկա իմանաք շատ թույն, շատ ուժեղ ծրագրավորող լինեք, C++ իմանաք, չգիտեմ, մի 5 հատ լեզու ծրագրավորման իմանաք, 6 տարի ձեր կյանքից ծախսեք այդ ամեն ինչի վրա ու գնաք, չգիտեմ, փորձեք աշխատանք գտնել, շատ հնարավոր է, որ դուք կգտնեք աշխատանք, եթե դուք շատ ուժեղ մասնագետ եք, ձեզ կվերցնեն Yandex-ը, օրինակ։ Իմ, ոսկի, ես աշխատել եմ Yandex-ում, իմ ամենամոտիկ ընկեր աշխատել է Yandex-ում, այնտեղ շատ դժվար է ընդունվել աշխատանքի, այնտեղ շատ մեծ, շատ բարձր ստանդարտներ են Yandex-ում, ու մի ուրիշ կուլտուրա է, մի ուրիշ նկատնալով բացական իմաստով, այնտեղ շատ ված կուլտուրա է Yandex-ում աշխատանքի։ Okay, այս ներողություն, ասեմ բանը, որ ինքը սուբյեկտիվ մաս է, ես ավելի բաց եմ, էլի, միտքս, ինչի մասն էր խոսքը, նայեք, այն, որ Yandex-ը ինչ-որ մեկին դուր է գալիս, թե չէ, թե միջավայրը սուբյեկտիվ է, բան, կոնստրուկտիվ է, հաճելի է եւ այլն, այդ շատ մարդ սպեցիֆիկ է, եւ թիմ սպեցիֆիկ է, եւ ժամանակ սպեցիֆիկ է, եւ այսինքն դու կարաք Եթե հատկապես խոսում ենք մեծ ընկերությունների մասին, այդ մեծ ընկերությունները ունեն բաժիններ ունեն թիմեր, ամեն, հա, ընդհանուր ընկերություն ինչ-որ մթնոլորտ ունի, բայց մի թիմից մյուսը կարա այդ մթնոլորտը այնքան ծայրահեղ տարբերվի, տեխնոլոգիան կարա ուրիշ լինի, մարդիկ ուրիշ լինեն, մտածելակերպը, թե ինչ տեսակի մարդիկ են այնտեղ աշխատում, ոնց են իրար վերաբերվում, դա շատ կարա տարբեր լինի։ Ել չեմ ասում, որ մենք խոսում ենք երկրից երկիր աշխատելու տարբեր բազմա, կուլտուրա, ասենք, կոմպանիներում աշխատելու, այնպես որ սրանք շատ սուբյեկտիվ թեմաներ են ու եթե խոսենք, անվերջ ենք խոսելու ու հարցն է, որ մենք ոչ մի բանի չենք հանգելու այդ անվերջ խոսալու դեմ չեմ, եկեք խոսանք, եկեք երկու ժամ էլ ավել խոսանք, բայց դա ինչ օգուտ է տալու, ինչ որ մեկը մի բան սովորելա դրանից, թե չէ, այդ բանը, բայց Հովանեսի ասածի մեջ կար բազմաթիվ օբյեկտիվ ու կարևոր բաներ, որ կարելի է դրանց վրա կանգնել ու ֆիքսել։ Օբյեկտիվ կարևոր բաներից մեկը այն է, որ եթե դու ուզում ես աշխատանք գտնես, նախ ինքդ սկսի կարողանալ անել այն, ինչ որ դու պիտի անես, սկսի կոնկրետ պրոյեկտներ անել, ընդ որում ինտենսիվ, ընդ որում ամեն օր ժամանակ, ֆիքսած ժամանակ տրամադրելով, ամեն օր սիստեմատիկ դու դիրքը առաջ 6 ամիս ամեն օր աշխատի։ Այդ մեկ, երկրորդը, վերջ-վերջո ծառին պատուղից են ճանաչում։ Հիմա մենք էլ որպես ծառ, մեր աշխատանքային ունակությունները մեզ ստեղծած պատուղներով են, մենք ինչ պրոյեկտներ ենք արել, ինչ ենք ստեղծել, դրանով են մեզ ճանաչելու, չէ՞։ Հիմա Հովանեսի ասածը շատ կարևոր բան է, ստեղծեք պորտֆոլիո, ընդ որում այդ պորտֆոլիոն ստեղծեք եւ YouTube-ում, որպեսզի մարդիկ մտնեն նայեն, տեսնեն թե դուք ինչ եք ստեղծել, դա ոնց է աշխատում, եւ GitHub-ում, որպեսզի մարդիկ մտնեն նայեն, տեսնեն դրա տակը ինչ կոդ է գրած։
Երկրորդը Հովանեսը ինչ էր ասում, ասում էր աշխատելով, անելով սովորեք, էլի շատ կարևոր բան է, դուք կարաք գնաք, ասենք 700 հատ գիրք կարդաք ու տենց ոչ մի պրակտիկ գիտելիք չունենաք, կարևորը, որ դուք ուճուր պրոյեկտներ սկսեք, էդ էլ էր Հովանեսն ասում, այդ պրոյեկտների վրա դուք սկսեք ձեր հմտությունները համ զարգացնել, համ գիտելիքները հավաքել, համ էլ լավ ֆունդամենտ ու բազա ստեղծել, որ վաղը մյուս օրը ձեր պոտենցիալ գործատուները կարողանան գնահատել, դուք ինչ եք կարողանում անել, սա էլ է շատ կարևոր բան։ Եվ նաև Հովանեսը ասում էր, թե որտեղ կարելի է սկսել երևալ, visibility-ի ապավել, որ մարդիկ տեսնեն, որ դուք կաք, այդ ամեն ինչը արել եք, և եթե աշխատանքի հրավիրելու հնարավորություն կա կամ դուք դիմելու, իմանաք որտեղ դուք նայեք կամ իրանք որտեղից ձեզ գտնեն։ Այս երեք կարևոր բաղադրիչներ, որոնք որ շատ հասկանալի, շատ օբյեկտիվ են։ Այն մնացածը շատ ավելի սուբյեկտիվ խոսակցություն է, թե արդյոք Yandex-ը լավ տեղ է, թե չէ, թե արդյոք ինչ-որ ընկերությունում ինչ-որ գիտելիքներ պահանջված են կամ ինչ-որ մարդու տեսակ պահանջված է, թե չէ, ես վստահ եմ, որ դա շատ բազմազան է, և ես նույնիսկ նույն ընկերությունում ես տարբեր թիմերում աշխատելով ես տեսել եմ դա, նույն ընկերության երկու, ասենք, դեմ դիմաց դռներ են, դու այս դռնից դուրս ես գալի, մտնում ես այս դուռը, տեխնոլոգիան փոխվում է, պրոյեկտը փոխվում է, մթնոլորտը փոխվում է, մարդիկ փոխվում են, ոնց որ լրիվ այլ ընկերություն լինի։ Այնպես որ այդ բաները ավելի բանը քննարկել է, այդքան էլ կարծում եմ, որ value չի։ Հետաքրքիր մի հատ էլ բան կա, որ ժամանակի ընթացքում ինչեր սովորել, ինչ ներկայացնել, ոնց ներկայացնել, դա էլ է շատ կարևոր։ Օրինակ տեսեք, Հովանեսը ասաց, որ մաքուր կոդ գրեք, կոմենտներով գրեք, երբ որ ես նոր ծրագրավորող եմ, իմ առաջի քայլերն էի անում, խոսքս նույնիսկ աշխատանքային քայլերի մասին չի խոսքը, խոսքս նրա մասին է, երբ որ ուսանողական պրոյեկտներ էինք անում, հա, ես այն ժամանակ կոմենտներ համարյա իմ կոդում չէի գրում, հետո երբ որ մի քիչ ավելի լավ ծրագրավորող էի, չգիտեմ, ասենք չգիտեմ, մի քանի տարվա փորձ ունեի արդեն, ես գիտեի, որ շատ կարևոր է կոմենտներ գրել, հետո երբ որ արդեն ասենք մոտ 8-9 տարվա ծրագրավորող էի, արդեն հասկանում էի, որ շատ կարևոր է կոմենտ չգրել, այնպիսի կոդ գրել, որ կոմենտի կարիք չլինի, այսինքն քո կոդի մեջ, եթե շատ կա կոմենտներ, մի բան են չի, քո կոդի մեջ համարյա պիտի կոմենտ չլինի։ Բայց հիմա մենք էլի խոսում ենք նրա մասին, որ մենք խոսում ենք սկսնակ մարդու մասին, ու երևի ավել լավ է, որ սկսնակը իրա կոդի մեջ կոմենտներ գրի, որովհետև դրան մակարդակը պետք, դրան տարիներ են պետք, որպեսզի դու հասնես նրան, որ դու կոդը գրես նենց, որ առանց կոմենտի դու էլ հասկանաս, մյուսներն էլ հասկանան։ Մի խոսքով, ստեղ բազմաթիվ նրբություններ կան, ու Հովանեսի ասացից ես կարևոր եմ համարում էքստրակտ անել այն ամենակարևոր կտորը, որ եթե ուզում ես մի բանի հասնել, պիտի աշխատես սիստեմատիկ, պիտի ստեղծես, ու այդ քո ստեղծածը պիտի մարդկանց ցույց տաս։ Իսկ բանի հետ կապված լինել գործատուի հետ անկեղծ, թե ոչ անկեղծ, ամեն մարդ իր անձնական անկեղծության չափը ու բալանսը գիտի, իհարկե ռեկոմենդ եմ անում լինել անկեղծ, բայց չեմ էլ ասում, որ սուտ խոսելը չի աշխատում, այսօր պաստորեն կյանքում սուտ ասելը շատ տեղեր աշխատում է, ես միանշանակ ռեկոմենդ եմ անում լինել անկեղծ, և կարծում եմ Հովանեսն էլ մի պահ դրա մասին շեշտեց, որ ապել պետք չի, ինչ արել եք, արեք այդ, ցույց տվեք այդ, կարծում եմ, որ դա կարևոր է տարբեր պատճառներով, որովհետև նախ դուք ոնց որ ձեզ պահում եք, այդպիսիներին ձեր շրջապատում եք հավաքում, եթե դուք սուտ եք խոսում, դժվար է պատկերացնել, որ դիմացինը չհասկանա, կամ եթե այդ պահին չհասկանա, մի քիչ ավելի ուշ կհասկանա, և եթե այդ մարդը օքեյ է ձեր հետ աշխատել, այդ դեպքում մտածեք, ինչի է այդ մարդը օքեյ ձեր հետ աշխատել, միգուցե ինքն էլ ձեզ այն ինչ-որ բաներ խաբում։ Եվ ընդհանրապես, կյանքում մարդիկ, ովքեր որ ձեր հետ ձեր կողքը կհավաքվեն, եղեք անկեղծ, այդի խելացի long term strategy-ը, սուտ խոսելը short term strategy-ը, կաշխատի, եթե short term գոլեր ունեք, միգուցե սուտ խոսեք, աշխատի, ռեզյումեի մեջ խաբեք, պրոյեկտի մեջ խաբեք, չգիտեմ, որտեղ եք դուք աշխատել, ձեր ռեզյումեն պատմեք նեզ բան, որ ասենք լրիվ սուտը,
մի գուցե short term աշխատի, բայց իմացեք, որ դա short term բան է, եւ ես հույս ունեմ, որ այն մարդիկ, ովքեր ուզում են ճանապարհ սկսեն, ուզում են ոչ թե տենց ավազի վրա իրենց տունը կառուցեն, այլ ժայռի վրա կառուցեն ու ամուր կառուցեն, ու այնպես որ իրենք long term իրենց արածից չամաչեն եւ մյուսներն էլ իրենց ճանաչեն ու վստահություն ձեռք բերեն։ Ես կարողացա, ես կարողացա Հովանես, տենց քո ասացի core լավ բան անեմ, տենց extract անեմ։ Հիմա ես սուտ խոսալու առումով ասեմ, շատ կարևոր բան։ Սուտ խոսալ պետք չի երբեք։ Դուք կարաք ասեք, ասենք, եթե ռեզյումե գրում, կարաք կես տարվա փոխարեն գրեք մի տարի, այդ տարբերություն չի տա։ Դուք կարաք ասենք հարցազրույցի ժամանակ ձեզ ասեն, «Էս sense բան արել ես կյանքում»։ Ու եթե դա ինչ որ մի բանն է, որ դուք կարաք այդ նույն օրը նստեք, սովորեք կամ անեք մի օրում, ասենք կամ երկու օրում, ու դուք ձեր ուժի մեջ վստահ եք, ու գիտեք, որ եթե դուք հիմա ասեք, «Հա, sense բան արել եմ», դուք կգնանք առաջ, բայց եթե ասեք, «Չէ, չէ կարել», ձեզ միանգամից բան անելու, reject-ն անելու, բայց գիտեք, որ այդ մի բանը, մի նես բանը, որ մի օրում կամ երկու օրում կամ գոնը երեք օրում կարաք սովորեք կամ անեք կամ վստահեք ձեր ուժի մեջ, ասեք, հա, որովհետև դա նարեկի ասած long term-ով, դուք չեք ստում երբեք, դուք չեք ասում, որ դուք 4 տարի փորձունեք, բայց նոր եք unit-ին քաշել, այնպես բան չի կարա աշխատի երբեք, էլի դուք պետք ձեր կոնկրետ ուժերի մեջ վստահ լինեք, դուք պետք կոնկրետ գիտե իմանաք, թե դուք առաջին հերթին այդ սինդրոմ սամազվանցը, չգիտեմ հայերեն ոնց է կոչվում, սինդրոմ սամազվանցային, ինքնակոչի սինդրոմ, հա, ինքնակոչի սինդրոմի, սինդրոմը շատ կարևոր է այս խոսակցության մեջ, դուք եթե դուք չգիտեք կոնկրետ ձեր մակարդակը այս պահին ի՞նչ է, դուք ինչը կարաք, ինչ չեք կարա, դուք անթադ խնդիրներ եք ունենալու, համ ինքը քո հետ է խնդիրներ ունենալու, մենտալ խնդիրներ, համ աշտանքի վարում, եթե դուք պատմեք, թե ինչ թույն ես, ինչ բաներ գիտեք, ես ինչ փորձեր ունեք, բայց ամեն ինչը չունեք, ձեզ վերցան աշտանքի, դուք չեք կարողանա ձեր task-երը անեք, դուք ուղղակի խայտարակ եք կլնելու, ինչպես, հա, մենք գիտենք, մենք շատ, ասենք, հայկական ազգի շատ կարևոր ատրիբուտ է այնա, որ մենք խայտարակության վրա հիմնված ազգ ենք, մենք, եթե խոսքի մեր համար խայտարակ չլնելը շատ կարևոր է, իսկ այն դեպքում դուք 100% խայտարակ կլնում, մարդը կարող է, հայը կարա ցանկացած դեպքում ստի, ինչ սուտ ասած հայը կասի, եթե ինքը գիտի, որ այդ դրա մասին ոչ մեկ չի իմանալու հետո, հայ ու մարդը տենց է, մենք բոլորս տենց ենք, եթե մենք գիտենք, որ մենք որ այդ ամեն ինչ լավ անցնելու, հայը կստի, բայց եթե հայը գիտի, որ ինքը խայտարակ առնելու, հայը երբեք չի ստի, ու այս դեպքում ավստատ խայտարակ կլնելու, որտեղ դուք չեք կարողանալ ձեր գործ անեք, ձեր task-երը չեք կարողանալու փակեք, չեք հասցնելու ոչ մի բան, ու վիտոգը ձեր բան փորձնական շրջանը վարիա գնալու, ու դուք ընկնելու եք թազա գործման գալու, հիմա ավելի լավ է հայտարակ լինելը, վաղ թե ուշ լինելու է սուտ խոսելու դեպքում, դրա համար եմ ասում, էլի մեկ էլ մի բան էլ ռեզյումեի հետ կապված, մի փոքրիկ ռեպլիկա, այնպես ասեմ, Հովանեսը ասում է ռեզյումեում ճոխ բաներ գրեք, որ ոչմ ես ենթուզիաստիկ եմ եւ այլն եւ այլն բան, չեմ կարող ասեմ կաշխատի թե չէ, բայց ես որպես մարդ, ով որ այնպես գիտեմ հարավոր ռեզյումեներ անել, հաճախ այնքան են գալիս այնպես ռեզյումեներ, որ ասում ես սպասի, էլի այն ծառային պտուղից ճանաչելու բանը, հələ ցույց տուր տենամ ինչ ես արել, ցույց տուր տենամ ինչ ես կարում, թե չէ այդ որ գրում ես հետի պարզա, դու քո մասին կգրես, որ դու թույն դեմք ես, բայց չէիլ գրելու, որ թույն դեմք չեմ, էդի սաղել կարան գրեն, ցույց տուր տենամ ինչ ես կարում անես հարցազրույցի ժամանակ եւ քո պորտֆոլիոյի մեջ, պորտֆոլիոնա ձեր դեմքը, իհարկե ձեր ռեզյումեն էլա կուլտուրական պետ գրել, օրինակ ասենք
Դե չի, ասենք ձեր բանը mail-ը լինի, ասենք պուպուշիկ, ասենք բան, շնիկ mail-ը, ասենք representative չի ու կուլտուրական չի, էլի, ասենք professional չի, բայց գլխավոր կարևոր ձեր resume-ն ձեր առաջի դեմքն է, բայց resume-ից հետո գնում է ձեր portfolio-ն եւ հետո արդեն հարցազրույցի ժամանակ ձեզ ոնց եք դրսևորում։ Այնպես որ ես Հովանեսի ինչ կետից որ սկսել է, որ երկու ձեռքով կողմեմ, սկսեք բան ստեղծել, սկսեք ձեզանից արժեք ներկայացնել եւ տաշած քարը գետնին չի մնա։ Խնդիր չկա հաստատ գործեք գտնելու։ Մենք հարցնում ենք Հովանես ջան, սկզբից ասցիր game designer-ի մասին վերջում կասես, հա, կարիերա եւ աշխատանք գտնելու, եթե խնդրեմ այդ բանն էլ ասես, էլի։ Հա, իհարկե։ Հիմա դե game designer-ը նախ եթե դու ուզում ես զրոյից մտնես game dev ու աշխատես որպես game designer, դժվար է, ավելի լավ է game designer-ը գործ մի մանարի։ Հիմա մարդիկ հիմնականում game dev մտնում են game design, ոչ թե նույն նարեկը, կստացի շատ լավ բան կային, նարեկ ենք ոնց բանային ստաժիրովկա էին անում, game designer-ը էին մանգալիս ու մարդիկ գրում էին, բան երևի չէ, graphic designer-ի բաների մասն էին գրում։ Game designer-ը տենց բանա, որը հասկանում են մենակ այն մարդիկ, որքին արդեն game dev-ում մեջ են, էլի, game dev-ում են։ Հիմա եթե դու ուզում ես վերջնական կետում դառնաս game designer, ասենք այն հայտնի game designer-ներից մեկը դառնաս, չգիտեմ, նույն Chris Metzen-ը կամ չգիտեմ John Carmack-ը, չնա գոնի John Carmack, լավ, կարոչը։ Ուզում ես game designer դառնալ, թույն խաղեր սարքես, այսինքն դիզայն անես խաղի մեջի, մեխանիկաների բաները, դու պետք է ոչ թե game designer-ը գործ մանգաս, այլ պետք է մանգաս գործ ամենաառաջին առաջի տարբերակը տեստիրովշիկի QA, երկրորդ տարբերակը level designer-ի, երրորդ տարբերակը ծրագրավորողի։ Դու մտնում ես game dev, մի երկու տարի աշխատում ես, իդեալական տարբերակը level designer-ն է երևի սոտիկի, level designer-ը աշխատում երկու տարի ու պրիպրոֆիլիրում սան game designer։ Եթե ընկերություն, ինչ-որ խոշոր ընկերություն ես գործ գտնում, որը նու գոնը B-class-ի խաղերը սարքում, mobile PC կարևոր չի, որպես level designer, դու այդ ընկերության մեջ կարաս տեղափոխվես game design աձել, կամ կամ կարաս ինչ-որ middle մակարդակի level designer դառնաս, հետո սկսես գործ գտնել game designer-ի, որտեղ որ հիմնականում game designer մանգալուց փնտրում են մարդկանց, ովքեր ինչ-որ փորձ ունեն արդեն ուրիշ ինչ-որ ոլորտներում, կա ծրագրավորող լինես, ծրագրավորողից game design անես։ Հիմա ես ծրագրավորող եմ աշխատում ընկերությունում ու параլելնի մենք մերոնցով խաղենք սարքում, ստուդիա ենք բացել, ու այդ ստուդիայում ես ավելի շուտ game designer եմ, քան ծրագրավորող։ Գիտես, այս դու ծրագրավորող աշխատելով մի երկու տարի այդ մեխանիկաները ամեն ինչ ոնց աշխատում հասկանում ես, ու game designer դառնալը քեզ ավելի շատ դառնում, կամ կարաս դառնաս տեխնիկոսի արտիստ, կամ կարաս ինչ կա project manager-ներս, ոսկի օրինակ ինչ որ IT-ում, ընդհանուր IT-ում ոչ game dev-ում project manager-ը աշխատել մի 5 տարի, տեղափոխվես որպես project manager game dev, հետո project manager-ից դառնաս game designer, այդ տարբերակն է կա, բայց ճիշտը միանգամից game designer դառնալը շատ դժվար է։ Մարդիկ հիմնականում ընկերություններում մտածում են, որ զրոյից game designer չի կար, դժվար է դառնալ, ու ավելի շուտ ինչ-որ մարդուն իրանց ընկերությունում ինչ-որ level designer կամ տեստիրովշիկ կամ ծրագրավորող, որը game design-ի ինչ-որ համտություններ ունի, իրանք կվերցնեն, կսովորացնեն ու կդարձնեն game designer։ Հիմա level designer-ն էլ գործ գտնելը նույն բանը, ոնց որ artist-ի, դու կարող ես Unity կամ ավելի լավ Unreal Engine, Unreal Engine-ը մի քիչ ավելի սիրուն է, ոնց որ կաշում ես, ինչ-որ լիկ ասետներս կաշում, սիրուն ինչ-որ ծառեր, շենքեր, բաներ, ինչքան ինտերնետ հզորությունների կումա, կաշում ես լիկը սիրուն ասետներ ու նստում ես լևելները սարքում։
Եթե դու նպատակ ունես PC խաղի level designer դառնաս, դու դնում ես ինչ որ սիրուն աշխարհները սարքում Unreal Engine-ում կամ Unity-ում, եթե կամ եթե ուզում ես mobile gaming մտնես, level design մի քիչ ավելի tricky է, բայց նստում ես ինչ որ platformer-ների կամ ինչ-որ այնպես match 3-երի բան design level-ներ դիզայնանում, այդ դեպքում դաժե կարաս կոմպ չօգտագործես, կարաս պրոստե թղթի վրա դիզայնը գրես level-ը, էլի։ Դա ավելի շատ արխիտեկտուրա է, ավելի շատ ինչ-որ բան է, էլի, ոնց որ պրոյեկտիրովկա է։ Ասենք այնպես, մի անգամ մի 5 տարի առաջ level designer աշխատանք էի գտել, level designer-ը աշխատել մի 3-4 ամիս ու դիմելուց արտանքի սախ ինչ-որ պորտֆոլիոն տիպը թղթի վրա գծած լեվելներ էին, էլի, պլատֆորմերեր։ Ուտես 4 ամիս արտած այդ պրոյեկտի վրա, պրոյեկտը ավարտվեց ու հետո դարա ծրագրավորող գեյմ դեվում, այսպես։ Ուամես ջան, քանի սկսել եմ մի հատ հարցել տամ, էլի, այդ ռիմոտ աշխատանքի տարբերակում այդ ռուսական կայքում, որ սկզբում ասեցիք, ռեալ է, ասենք ժամով կամ կես դրույք աշխատանքը, թե դա արդեն լուրջ չի լինի։ Հա, շատ ես հենց առաջին մի քանի գործը հենց կես դրույք է եղել, ասենք ավելի շուտ էտի իրանք են դա հաճախ գրում, ասում են տիպը մեզ պետք չի full time աշխատող, մենք պատրաստ ենք այսքան փող վճարել, շաբաթական գոնը օրեկան 4 ժամ էլի, օրինակ, կամ մենք այսքան փող ենք վճարում, դու ինչքան ժամանակ ուզում ես աշխատի, պրոստը մենք կես դրույքի չափ փող ենք տալիս քեզ, էլի։ Այդպես դա շատ ընդենց ալնում, ասենք այն օրը երեք, որ այս պրեզենտացիան հավաքում էի, մտա այն Telegram ալիքները աշխատանքների ու վերջի մի քանի վականսիան հենց կես դրույք էին։ Շնորհակալություն շատ։ Մի հարց տամ էլի, Հովանես ջան։ Դու ասացի, որ ինչ որ ընկերների հետ կամ ուրիշների հետ դուք ինչ որ ձեր պրոյեկտն եք անում։ Հա, դու գեյմ դիզայներ ես։ Այդ մարդկանց դու քո ընկերների հետ ես աշխատում, թե ինչ որ ուրիշներից մարդկանց հետ ես աշխատում։ Դե իմ ընկերոջ հետ ենք աշխատում, որը ծրագրավորող է նույնպես հիմնականում, ու պլյուս առանձին բաները, ասենք արտը, երաժշտությունը outsource ենք անում, ասենք художник ունենք, որը Ինդոնեզիայում է ապրում, ինդոնեզիացի художник ունենք, որը կոնկրետ կոնտրակտով արտեր է նկարում, կոմպոզիտոր ունենք, որ Ռուսաստանից է, էլի, կոնտրակտով ամեն մի track-ի համար Point դալես երաշխիքնա գերում եւ այլն տենց էլի։ Շատ շնորհակալություն։ Ես մի հարց արդեն release արել եք։ Չէ, մի խաղ կա, վիզուալ նովելա, որը հիմա դեմոն երեք դուրս եկել։ Ու երկրորդ խաղը, որը ելնելու է roguelite, action roguelite, ինքը դեմոն ռիլիզալնելու մարտի մեջ երևի, եթե հասցնեմ, էլի, բայց մարտի մեջ։ Շնորհակալություն։ Մի բան էլ ասեմ, կներես Միքայել, նոր դու էիր հարցնում, թե Unity-ից բացի ինչ որտեղ կարելի է սովորել կոդ գրել կամ Unity-ով խաղսարքել։ Հա։ Մի քանի հետաքրքիր YouTube-ի ալիքներ կան, շատ են ընդհանրապես, բայց մի քանիսը կա, որ կորնեք ինձ, օրինակ դուր են եկել, դրանցից մեկը Code Monkey-ն է։ Ո՞նց է գրում Code Monkey։ Հեսա կուղարկեմ։ Հա, կարելի է Discord-ի chat-ում գցել։ Discord-ի chat-ում հեսա գցեմ։ Break-ից կա, էլի շատ լավ ալիք է։ And break it more setting. Ա Jason Veinman կա, էլի շատ լավ ալիքա։ Ա Jason-ը շատ լավն է, Jason-ը շատ ուժեղ է։ Ռուսական մի հատ կա, շատ քիչ այն ծանոթ, բայց ոնց որ էլի ահագին հետ է քիրա կոչվում է Igradiel Master։ Այդտեղից Unity-ի բացի իրանց այդ դասերից, որ նշեցիք, այդ սրանցով էլ կարող եք մանանեք։ Սովորեք։
Շատ լավ, շատ մերսի։ Իրանք շատ էս ալիքները շատ կոնտենտ կա, մեկն էլ որ սկսեք ինչ-որ ժամանակ նայել, ստեղ կարևորը երկու բան անել անընդհատ, ասենք օրինակ շաբաթը գոնե մեկ կամ երկու անգամ ինչ-որ ժամ հատկացնել, սիստեմատիկ անել, ու կոնկրետ իրանք տարբեր օրինակների վրա վիդեոներ կա, որ երկար են մի ժամից ավել, ասենք կոնկրետ ինչ-որ տիպի խաղ է սարքում, ուրիշ ստրատեգիա է կարական եք, ասենք ինչ-որ խաղ հայտնի խաղ կա, ասենք չգիտեմ, օրինակ Flappy Bird, YouTube-ով փնտրեք, թե Flappy Bird սարքելու վիդեոներ լինեն, դրանք նայեք, բայց դա շատ կարևոր է վիդեոները նայելուց, բացի որ դուք ինքներդ էլ փորձեք անեք դա, ասենք կարաք մի հատ վիդեո նայեք, հետո փորձեք ինքնուրույն անեք, որտեղ զուտ մենակ նայելով դժվար կլինի սովորելը։ Այսպես մի մաս էլ կար, որ կուզենայի անդրադառնայի, այս քին կոդին էր վերաբերվում ու բաներին, պատերներին, այդ իհարկե շատ լավ է քին կոդ սովորելը, գրքեր կա գրած քին կոդի մասին, դրանք կարա կարդակ, բայց պետք է համարեք, որ դրանք ժամանակի ընթացքում են գալու։ Ինչ է նշանակում ժամանակի ընթացքում են գալու, այդ նշանակում է, որ ձեզ որոշակի տարիների փորս է պետք, ձեզ որոշակի սխալներ է պետք, պետք է սխալվեք, ինչ-որ մի հատ բակ պատահի, ժամերով դեբագանեք, հետո հասկանաք, որ ճիշտ է, որ ասենք օրինակ variable-ը եթե չի փոխվելու, կոնստ կրեք, օրինակ, կամ չգիտեմ, այս ինչ բանը սենց անեք։ Դրա համար երբեմն բաներ կա, որ փորձի հետ են գալի, բայց իհարկե սկսել պետք է, ասում 1000 կիլոմետր մեջ ճանապարհն է, սկսում առաջի քայլերից, այդ առաջի քայլերը պետք է անեք, բայց պետք է ընդունեք, որ դե շատ բաներ գալու է փորձի հետ, այդ նաև վերաբերվում է դիզայն փաթերներին, պետք է իհարկե սովորել, ծանոթանալ, բայց ակնկալել, որ հենց սովորեցիք այդ գիտարելու եք, այդ ռեալիստիկ չի, պետք է ժամանակ անցնի, ինչ-որ խնդիրների բախվեք, այդ դրանք լուծեք, ու արդեն ձեր մոտ փորձ կա։ Այս մասով այսքան եմ, մեկը մի հատ էլ վերջի բանը կուզենայի ասեի, ես չգիտեմ Հովանեսի հետ մի հարցում համաձայն չեմ, երբ որ այդ վերաբերում է ընդհանրապես ցանկացած ազգի ինչ-որ բան վերագրելու, որ ես ազգի մարդիկ սենց են կամ ենց են, այդ տենց չի, որտև ես օրինակ լիքը հայ ազգի մարդից եմ ճանաչում, որ իրանք այդ ձևով չեն ասում անում, չեն վարվում, հենց որ երևի կարող է փորձից է գալի կամ տարբեր շփումներից, այդ մասով չէի համաձայնի, ու ընդհանրապես ոչ մի հայ ազգի դեպքում կարելի այսի բոլոր ազգին էլ վերադրել։ Այդ առումով մի անգամ շատ արագ բանեմ, իմ ասած ես ոչ թե ազգին է վերաբերում, այլ մշակույթին, եթե հայ, օրինակ ես ասենք Ռուսաստանում եմ մեծացել, ու իմ մոտ լիքը բաներ ռուսներից է, էլի, իմ անձին մեջ, բայց եթե մարդը մեծանում է մի հատ կամ ինչ-որ իր վրա ազդեցությունը, ինչ-որ կոնկրետ կուլտուրայի ազդեցությունը, եթե իմ մարդը ծնվել մեծացել է Հայաստանում, իր վրա ազդում է Հայաստանի կուլտուրան, եթե մեծացել է Ռուսաստանում, Ամերիկայում, իրան ազդում է Ամերիկայի Ռուսաստանի կուլտուրան, հիմա այդ առումով այդ իմ հայտարակի տեսություն կա, հայտարակի ու հայերեն չգիտեմ, guilt, ոնց է հայերեն, չգիտեմ, ռուսերեն ասեմ, guilt. Մեղքի զգացում, մեղք, հիմա աշխարհի կուլտուրաները բաժանվում են մեղքի կուլտուրաների ու խայտարակի կուլտուրաների, հիմա մեղքի կուլտուրան է, դա ամերիկացիներն են օրինակ, իրանք դարձ թե ինչ-որ վատ բան անեն, իրանք իրանց մեջ նեղվում են նրանից, որ իրանք վատ բան են արել, իսկ մենք արևելյան կուլտուրաներս, ասենք հայրը, պարսիկները, չինացիք, հնդիկները, ազիական կուլտուրաները, մենք ոչ թե ավելի շատ մեղքից ենք նեղվում, այլ խայտարակությունից, նրանից, որ ուրիշ մարդիկ կարող է վատ մտածեն մեր մասին, էդի որպես տենց տեսությունը սոցիոլոգիական ու ապարտեն չի ընկատունես, ինչ ընկատունես, ասում հասկացա ինչ ընկատունես, ընկատունես թե մշակույթում որ իմպուլսից է մարդը բան լինում, էլի քաշվում, հա
Այդի դա էդի պարտադիր չի 100% ընդունենք, պարտադիր չի 100% ճիշտ է, դա ոքի տեսությունա, սոցիոլոգիական, ինքը գիտական գիտական ընդունված տեսությունա, դրա համար եմ մեջ բերում, բայց ես զգացել եմ իմ կյանքում շատ հաճախ, որ դա ինչ որ կարումով աշխատում է, ու իսկ այն տիպը չեմ ասում, որ ստելը նորմալ բան է մեր մոտ, բայց մեր մոտ մարդը ավելի շուտ չի ստի, եթե իմանա, որ ինքը կարող է հայտարարել մարդիկ իման նրա մասին, իսկ ամերիկացիք ընդհանրապես թքած ունեն, ամերիկացիք ընդհանրապես թքած ունեն, թե իրենց մասին ուրիշ մարդիկ ինչ են մտածում։ Մեր մոտ տենց չի, մենք մեր մոտ շատ կարևոր է, թե ինչ են ուրիշ մարդիկ մեր մասին մտածում, հարևանները ինչ ասեն, ինչ կասեն, բարեկամները ինչ կասեն եւ այլն։ Ես անկեղծ իմ համար կարամ ասեմ, որ այն ինչ որ դու ասացիր, այդ մշակույթի հետ հայտարարել լինելու ինձ է դա աշխատում։ Ես օրինակ տենց մարդ եմ, որ ոչ մի դեպք չեմ համաձայնվել այդ հայտարարությանը, իմ համար թեկած չէ։ Թեմայից շատ ենք շփվում, բայց հիշենք, որ Game Dev Conference-ը միած բանը ես կզանեմ ամեն դեպք ասելու, որ մարդիկ ընդհանրապես կարիք ունեն, պահանջմունք ունեն իրենց պեստերի, իրենց նմանների շրջապատում գտնվելու, իրենց նմանների ու իրենց պեստերի հարգանքը վայելելու, այդ ընթացքում իրենց մոտ արտադրվում է որոշակի հորմոններ, որը խրախուսում է դա, ու այդի էվոլյուցիայի ընթացքում այդպես ստեղծվել, որտեվ մարդը, երբ որ իր նմանների շրջապատից դուրս եղավ, ավշե կատնասուն, ոչ միայն մարդը, իր կյանքի կյանքը որ շուտ կավարտվի, հավանականությունը ավելի մեծ է։ Հետևաբար այդ բերելը նրան, որ մարդը ու ցանկացած կատնասուն նախընտրի իր նմանների շրջապատում լինի, ու իր նմանների շրջապատում լինելը ու նրանց հարգանքը վայելը շատ կարևոր բան է ցանկացած կատնասունի համար, այնպես որ այդ նորմալ է, ասենք տարօրինակ բան չկա։ Չնայած մյուս կողմից էլ մենք էլի հայերի մասին ասեմ, մեր մոտ ադապտիվության կուլտուրան շատ բարձր է, հայը կարա բոլորս գիտենք, որ հայերը կարան ցանկացած պետություն, ցանկացած սոցիում մտնեն, ադապտացվեն եւ նորմալ իրենց զգան, իհարկե ադապտացման մի քիչ ժամանակ է պետք, բայց ավելի մոտ դա ավելի արագ գալնում, քան թե ուրիշ ազգերի մոտ, դրա համար էլի մեր մոտ ռիմոտ աշխատանքը մեզ ավելի հեշտ է տրվում, քան թե նույն ռուսներին կամ չգիտեմ բելարուսներին, որովհետև մեզ հեշտ է ուրիշ ազգի մարդկանց հետ աշխատել, սո շփվել, ու դա էլի պլյուս է, որպես աշխատաշուկայում, քանի որ մենք կոնկուրենցիան մեր հիմնականում այդ անվերջ ռուս ծրագրավորողներն են, որոնք բոլորը ավարտել են գերարական մաթեմ, թույն ծրագրավորել գիտեն, ամերիկական նախագահական բաներ են խականում եւ այլն եւ այլն։ Այս մասով վերադառնալով մեր այսօրվա թեմային, կուզենամ մի բան ասեմ, խնդիրը նաեւ նրանից է գալի, որ հիմա կա մեծ պահանջարկ մասնագետների, ընդհանրապես ամբողջ աշխարհում, նաև հենց խաղերի ստեղծման ոլորտում մասնագետների մեծ պահանջարկ կա, ու այդ պահանջարկը այդքան էլ չի հասցնում մասնագետների կողմից լրացվել, դրա համար առաջանում է որոշակի այնպես դիսբալանս, ու այդի բերում է նրա, որ հաճախ հենց սկսնակ մակարդակներում ու այն խաղերում, որոնք շատ բան չեն պահանջում, այդ խաղերը ստեղծողները գնում են որոշակի կոմպրոմիսների ու վերցնում են շատ սկսնակ աշխատողների, շատ չեն խորանում այդ աշխատողի փորձը, ինչքան է շատ է, քիչ է, հենց բան կա, ասպեկտ կա այս հարցի, դրա համար որոշ դեպքերում դա կարա տեղ ունենա, որովհետև պահանջարկը հավոր մեծ է, ինչի է դա տենց, ոնց որ շատ մարդիկ, ովքեր ունեն ինչ որ չափի գումար, մտածում են, որ կարող են, ասենք, հենց սթորում ինչ որ խաղ սարքեն ու գումար աշխատեն, ասենք, չգիտեմ, իրանք մասնագիտությամբ իրավաբանեն, ունեն, ասենք, այն քանակի գումար, դրա մի մասը պատրաստ են ներդրում անել, ու սա էլ նոր զարգացող տեղ է, ու տեղ ներդրում անում են, հետևաբար այդ մարդիկ գալի ներդրում են անում, ու այդ բանը առաջանում էլ այդ պահանջարկի ծավալը։ Հա, Մոնեսյան, ասա, դու ասա, հարցերում եմ։
Չէ, ուղղակի ես որ սկսեմ խոսալ մի 10 րոպե երևի խոսալու եմ, որտեվ ընթացքում հարցեր էին կուտակում, ես մոտը Հա։ սարքել եմ, էլի։ Դրա համար, եթե Դե ես հիմա կարճ ասեմ, ինչ Հա, դրա համար եմ ասում եմ։ Որ հիմա խի ես նույն պահնա խի չեմ ասում ձեզ գնացեք ինձի developer դարեք, ձեր խաղերը սարքեք, միլիոններ աշխատեք։ Խաղ սարքելը շատ դժվար է։ Խաղ game dev որպես աշխատող մտնելը հեշտ է, քանի որ շատ մեծ պահանջարկ կա, հա, շատ նոր ընկերություններ են բացվում, ինվեստիցիաները լիքնեն, ու գործ գտնելը հեշտ է։ Ձեր հիմա նպատակն է մտնել այդ գործի մեջ ու փորձը վերցնել, գիտելիքները վերցնել, դառնալ ուժեղ մասնագետ։ Բայց եթե դուք հիմա առանց փորձի սկսեք indie development-ով զբաղվեք, ինչ որ ընկերներով հավաքվեք, թիմ կազմեք եւ ձեր խաղը ստեղծեք, ձեր մոտ ոչինչ չի ստացվի, որտեղ խաղ որպես product, որպես պատրաստ ծախելու խաղ ստեղծելը շատ դժվար է։ Դա լիքը գիտելիքներ պետք է տարբեր ոլորտներից, մարքեթինգից սկսած մինչև ֆսիխոլոգիա։ Հիմա դրա համար ինձ ընդհանրապես չեմ շոշափել, խորհուրդ չեմ տալիս ինձով զբաղվեք, ինձով կարելի է մտածել զբաղվել, չգիտեմ, 3-4 տարի փորձից հետո, որ հասկանաք ոնց է ընդհանրապես խաղերը աշխատում, որ ունենաք կամ դառնաք կամ ունենաք ուժեղ game designer, եւ պատրաստ լինեք առաջի մի քանի պրոյեկտը տապալվելու են։ Դուք պետք է պատրաստ լինեք, որ 2 տարի սաղ վայրա գնալու, նոր 3 տարի արդեն սկսած ինչ որ բան ձեր մոտ ստացվելու։ Դրա համար ավելովա գնացեք, փող աշխատեք, ստաբիլ եկամուտ ունեցեք, փորձ հավաքեք, գիտելիք հավաքեք ու նոր արդեն ձեր պրոյեկտների մասին մտածեք, ոնց որ ես եմ արել։ Ես ասենք, ես շատ վատ աշխատող եմ, ես չեմ սիրում ուրիշ մարդու վրա աշխատել, ես երբ որ աշխատում եմ ինչ որ աշխատանքի վրա, ինչ որ մարդու վրա, ուրիշ ռուսերը ասում են ռաբուտես նա дядю։ Եվ ինչ որ ուրիշ մարդու վրա աշխատում, մոտիվացիա չկա իմ մոտ։ Ես չերես զորով եմ աշխատում, էլի, բայց գիտեմ, որ ինձ պետք է այդ փողը, որ ես ապրեմ, գիտելիք փորձ հավաքեմ, հիմա գիտելիք փորձ հավաքել եմ, իմ պրոյեկտներն եմ անում։ Ու այդ իդեալական տարբերակն է բոլոր մասնագետների համար, որտեղ որ համ ծրագրավորումում լիքը բան անվերջ աճելու տեղ կա, համ game design-ում, համ art-ում, մանավանդ art-ում մենք Հայաստանում լիքը ծրագրավորողներ ունենք, շատ ուժեղ ծրագրավորողներ ունենք, դա game designer-ներ ունենք, արտիստների հետ խնդիրներ ունենք շատ մեծ։ Հայաստանում արտիստներ շատ քիչ են ու հիմնականում ուրիշ բաներով են զբաղված, տիպը game dev-ում չեն։ Շատ լավ, Տիգրան ջան, նախ շատ շնորհակալ եմ բանի համար, այդ վիդեոների համար, ուսուցողական նյութերի համար, որ ուղարկեցիր։ Հա, հարցերը ստամ էլի հիմա Հովանես ջան։ Վերադառնանք այդ ոնց էր հարցը դրույթների մասին ենք խոսում, այդ ընթացքում ասենց հարց առաջացավ մոտս, որը ինձ ավելի շատ վերաբերվում։ Ասենք թե ինչ որ թեմայի մասին եք զրուցում, որը հարցը դրույթի ընթացքում էլի, որը դու չգիտես իրականում, կարծում ես, որ կկարողանաս դու դա սովորես հեշտությամբ, բայց դու վստահ չես իրականում դրա մեջ։ Հիմա այս դեպքում ճիշտ է ինչ ասել, ասել որ դու գիտես էդի, թե դու չգիտես էդի։ Նայ, հիմա եթե քեզ կանչել են հարցազրույցի, չէ՞, ասել են նախ երբ որ հարցազրույցի թեմայը բացվում, չես ասում այսօր վաղը, ոչ մի դեպքում, ասում ես 3-4 օր հետո, ասում ես դու զբաղված ես, հիմա քաղաքում չես կամ ինչ-որ տես բան, ասում ես 4-5 օր հետո կամ հաջորդ շաբաթ ցանկացած օր ժամի փոր հարմարա պայմանավորվում եք, ասենք այսօր ուրբաթը, ասում ես 2 շաբաթվանից հետո ինչ որ ցանկացած օր, այդ ընթացքում նստում ես այդ ընկերության մասին, կարդում ես, ուսումնասիրում ես, Google-ես անում, նայում ես, թե գրում ես, բան, եթե ռուսական կամ ուկրաինական ընկերությունն է, գրում ես ընկերության անունը, ու գրում ես odzvy կամ odzvy atrabotnikov, ինչ կարաք, եթե մեծ կոնկրետություն ենք բերում, ա տիպը առաջվա կամ ներկա աշխատողները անանիմնի, իրանք գրում են, թե այդ ինչ ընկերությունը, ինչ են, ոնց է կուլտուրան ընկերության մեջ, ընդհանրապես վատը, լավը, աշխատավարձերը, կարող է դաժե կարողանաս ինչ աշխատավարձեր են մոտները եւ այլն։ Ուսումնասիրում ես ու բացի այդ, ինչեվ ընդհանրապես գործ գտնելը պետքա
եթե Unity developer-ս օրինակ, ուղղակի Google-ը սանում հարցեր, տիպը որոնք հարցեր, որոնք տալիս են հարցազրույցների ժամանակ, տիպը անգլերեն կամ ռուսերեն կապ չունի, այնտեղ ինչ-որ խոսքի կբերը մի 50 հատ հարց, որը տալիս են Unity developer-ներին ինտերվյուների ժամանակ։ Հասկացա։ Այդի հիմնականում ինչ-որ ոչ շատ խորը բաներ են, էլի, ասենք C#-ի ոնց աշխատում C#-ը, ինչ որ տաբեր մեխանիկաները C# եւ այլն, թե կամ Unity-ն ոնց աշխատում դեր իր կոմպոնենտները, չգիտեմ, prefab-ները եւ այլն եւ այլն։ Ոչ բարդ բաներ են։ Եթե այդ ամտես պատրաստվում ես նախորդել, այնպես պատրաստվում ես, բացի այդ նայում ես այդ կոնկրետ այդ վականսիան, որը հետ դու պետք է հարցազրույց ունենաս, իրանք գրում են, ինչ են պահանջում, իրանք խոսքի տեխնոլոգիաներից թեկը գրում են իրանք։ Ու գրում են ինչ տիպի խաղ են ուզում սարքեն կամ ինչ ժանրը եւ այլն։ Դու այդ տեխնոլոգիաներից թեկը իրանց նայում ես։ Այնտեղ կարա լինի, չգիտեմ, Zenject ինչ որ, որը եթե դու չգիտես, պետք է երկար ժամանակ դրամադրես դրան սովորելու, կամ եթե կարա լինի какой-нибудь, չգիտեմ, ECS, ну, короче, լիքը տեխնոլոգիաներ կան։ Ենջում, տաբեր ինչ որ ասետներ կան, ինչ որ սիստեմ կեք կան, որ մարդիկ պատրաստ սարքեր են գցելեն ասետստոր ու ուրիշ ընկերություններ դրանց օգտվում են եւ այլն։ Նախորդ պատրաստում ես ու նայում ես, ասենք, եթե ինչ որ ասետա, որ իրանք օգտագործում են ու ես եմ ինչ խորը չի, դու կարաս մի քանի օրում դնես սովորես, դիր սովորի մինչեւ հարցազրույց։ Եթե չես հասցրել սովորես, բայց գիտես, որ հեսա մի երկու օրում կավարտես, ասա սովորել եմ։ Եթե լրիվ անծանոթ բանա գալիս, Էջի, ընդհան ոչ մի դեպքում այդ անծանոթ բանը կարա, ես ինչ, չգիտեմ, framework-ը կնի, որը քեզ մի տարի ժամանակա պետք, որ այդ ամիջը ուսումնասիրես, էլի։ Էջի ընդ բանը, եթե դու վստահ ես, մի ասա, ես ասենք օրինակ միակ անգամ որտեղ դեպք ա եղել, որ ասել եմ գիտեմ, բայց չգիտեմ, այդ եղել է Animensor կա, բանում Unity Asset Store-ում Animensor asset կա, որը անիմացիաների հետ հեշտացնում աշխատանքը, էլի։ Բայց այդտեղ ընդհանրապես սովորելու բան չկա, էլի, դու այդտեղ պրոստը իր մեթոդները նայում ես ու անիմացիանն աշխատացնում ես, էլի, ինքը պատրաստի բանա, որը քեզ ավելի հեշտ է տալիս գործանել, քան թե սովորական Unity անիմատորը, էլի։ Հասկացա։ Ու այնտեղ սովորելու ընդհանրապես բան չկա, ու ես դա գիտեի, դաժե այդ Animensor-ը քաշել է, բզբզացել է հետ կոդը գրել դրա համար բանան, ու ես ասել եի, հա, գիտեմ, նորմալ է, ես հետո միջև վերջ կսովորեմ բանան, ասել են լավ, շո, ու ասել եմ դա։ Հիմա եթե դու ինչ-որ անցանուտ բան քեզ արցում, ասում ա, բանը պետք չի ասա, տիպը չէ, չեմ լսել, շո, պետք չի եկել կամ ինչ-որ, եթե անունը լսել ես այդ բանի, ասա, տիպը դե լսել եմ, բայց պետք չի եկել, կամ կարդացել եմ դրա մասին միտեղ, պետք չի եկել, չեմ արել։ Իրանք ավելի, եթե դու ասես, որ գիտես, ու դա պարզվի դժվար բան է, դա վատ վիճակ կանեն։ Դա հա։ Ահա, ինչ որ այս հարցից եւս մեկ արդ առաջացավ, ճիշտ ասած, դա այս բանը մի քիչ սպეციფიկ հարց է, կարանք բաց թողենք, եթե ինչ որ կոնկրետ բան չլինի, էլի, պատասխան չլինի, ասենք, որ ջունիոր ծրագրավորողը չեմ ասում ինչ որ ասետներ, որ ամեն մի կամպանիա կարա ինքը իրանը որոշի, որ սեանը ո՞վ աշխատում, չէ, ասենք այն հիմնական բաները, ցուցակը, որ այդ բաների, որ դու պիտի իմանաս, կա գույսոնի այդ այն ցուցակ, որ ցանկացած տեղ անցնելուց պիտի իմանաս սրանք։ Չէ, ինչ չի թվում, ասենք այդ ասետները հիմնականում Unity Asset Store-ն որ կա, ինչու կոնկրետ ժանրի համար է, էլի։ Ինչ որ ասենք մի հատ ասած կա Messenger սիստեմայա, այնպես մի հատ կոդա բանի ինքը broadcast pattern-ի բանա, որը ես եմ վերցնում project-ից project, ընկերություն, ես եմ հետս քաշ տալիս, էլի, ասում եմ, էսի լավ բանա, եկեք օգտագործենք, ու սա օգտագործում են, էլի, փոխանակ Unity standard event-ները օգտագործենք, այդ Messenger-ն են օգտագործում, էլի։ Հարմար է։ Այդ կոնկրետ ասետներ չէ, այլ թողենք ասետները, այդ ֆունդամենտալ գիտելիքները, ինչ-որ ցուցակողությունի պիտի իմանաս, ասենք C#-ից open, ասենք, ես ինչ մակարդակի պիտի իմանաս։ Դե հիմա, հա, հիմա C#-ը պիտի բազովի մակարդակի իմանաս։ Այդ ցուցակը էլի ոնց էլ եթե գույցն ունի։ Պրոստը հա, որ
ես կնայեմ մի քիչ հետո, երկունը վստահ չեմ, որ ինչ-որ ցուցակ կլինի, բայց պրոստը հա դուբոնքի պրոստը հա կոնկրետ գրի պրոստը բազային C#, բազային C# դելիկներ էլի, կամ պոեսկ տուր Unity C# մին բեյս մինիմում կամ ինչ-որ տենս պոեսկ տուր, ինքնաստ ինչ-որ սորել այն իմանալ ինչա պետք, էլի շատ հավանականը որ հաստատ ինչ-որ ինչ-որ C#-ից է պետք, ես դա արդեն գիտեմ, ուղղակի ինձ հետաքրքիր է այն բաները, որոնք այն կամպանիաները, որոնք որ հենց այդ ջունիորներին վերցնում են։ Չէ, ջունիորներին որ վերցնում են, հիմնականում ինչ որ հատուկ բաներ չկա։ Պարտադիր իմանա ջունիորը։ Հա, ինչ որ պրոստը ջունիորը պետք է իմանա ինչ որ բազային C#-ը, որ նորմալ կաննաս հասկանաս ոնց է C# բախտում, դաժե ընկերներ կան ջունիորին բաբշե ոչ մի պահանջներ չեն անում։ Այնքան որ դու եթե դու այդ պրոտոտիպները պորտֆոլիոն դու հավաքես, հիմա ասում եմ, որ դա ասում եմ պորտֆոլիո, խոսքի մի 10-12 հատ project երկու շաբաթ անց այդ պորտֆոլիոն որ կարանաս հավաքես, դու արդեն բազային գիտելիքները կունենաս ավտոմատ, հասկանում ես, հետո արդեն արդեն ինտերվյուի վաղ կամ վականսիայի տեքստի մեջ իրանց արդեն պարզ կլինի, իրանք արդյոք ինչ որ հատուկ բաներ են ուզում, կամ կարողա միամիտ բանի որտե ջունիորի վականսիա այլ միդլի վականսիա ու իրանք մտածում են որ դու այդ միդլի վականսիան կձգես կամ մի քիչ կձգեն իրանք քեզ մինչև այդ աստիճան ու իրանք ինչու կոնկրետ բաներ են պահանջում, դու ասում ես ասենք կսովորեմ էլի։ Երկրորդ հարցը տամ, սկզբից բանի մասին խոսացիր, այդ ինդի դեվելոպերների մասին, այսինքն որ իրանք են հավաքվում, իրանք կամպանիան են ստեղծում ու ոնց որ իրանք խաղերն են ստեղծում, էլի։ Ոնց որ դու ասացիր, ինքդ քո համար աշխատես, քո վրա աշխատես։ Ու ասացիր, որ դրա համար ինչ որ բյուջե է պետք հատկացնել, հիմա ինձ պետք է տես կոնկրետ պատասխան զուտ տեսլական ունենալու համար, էլի։ Այդ բյուջեն ինչքան պիտի ելնի դոլարներով, ասենք քանի 1000 դոլար բյուջե պիտի ունենաս, որ դու ստեղծես այդ քո ինդի կամպանիան, էլի։ Այն ինդի ասելով մենք միանգամից նկատի ունենք համբյուտերի, PC խաղեր թիմի վրա ու մաքսիմում Nintendo Switch, PlayStation 4, երևի հիմա ներկապային ու Xbox, այդ վերջի 3-ը մի քիչ դժվար է, որովհետև Nintendo-ի, Sony-ի ու Microsoft-ի հետ աշխատել եմ, դրանից մի քիչ դժվար է աշխատելը, ու եթե քո խաղը, ասենք, ավելովա խաղը դուրս ես հանում Steam-ում, նոր մտածում ես արդեն կոնսոլների մասին։ Հիմա Steam-ում խաղ հանելը դու կարաս խաղ սարքես 0 դոլարով, բայց կարաս խաղ սարքես, գիտեմ, լուբոյ ինչքան փող ուզում ես, քիչ մեջը կգնա։ Հիմա ինձի խաղարկելու համար ավելի շատ կարևոր է գիտելիքները։ Դու եթե գիտես ինչ խաղես, ինչ խաղը, որ խաղը լավ կետա, դու կոնկրետ գես ոնց էի սարկես, դու կարաս էի սարկես մենակով դաժը 0 փողով, պրոստա շատ ժամանակ կծախսես։ Փողը գալիս է ինձ հետաքրքրումա ոչ թե ինչ որ PC, ինչ որ կոնսոլների համար, այլ ասենք ես ինչ որ թիմ եմ հավաքում, ենթադրենք ես օրինակի համար եմ ասում, ու այդ թիմը ուզում եմ ոչ թե PC, այլ Unity-ով mobile gamer սարքեմ, այսինքն hyper casual խաղեր սարքեմ, ենթադրենք դրա համար, դա ինդիա համարվում թե չէ, ես ճիշտնացած եմ։ Չէ, դա համարվում է hyper casual, որովհետև դու ինչ ես ասում, երկու տարբերակ կա, եթե դու ունես շատ փող, դու ինքնուրույն ես անում, այդ բյուջեն ինչքան է, մի չեմ 200,000 դոլար ունես, եթե դու կարաս ամեն ինչ ինքնուրույն անես, եթե փող այդքան չունես կամ չես ուզում ծախսես կամ վստահ չես քո ուժերի մեջ, կարաս, եթե ասենք ընկերներով եք հավաքում, ոչ մեկին աշխատող չպիտի տաս, չէ, դու բանսան, դու պրոստ hyper casual խաղեր եք սարքում ու ուղարկում եք պրոտոտիպները, ուղարկում եք ընկերություններին, նույն Voodoo-ն, կարծեմ նարեկեն աշխատել են Voodoo-ի հետ, նույն Voodoo-ն, նույն ուրիշ ընկերություններ կան, որ իրանք ընդունում են ձեր խաղերը ու անալիտիկա են բանանում, ասենք մեջը ռեկլամային կցում, ուղարկում են շուկա, անալիտիկան անում, դեռ մենք էլ լավ աստացվում, իրանք արդեն հետո փուշ են անում խաղը։
Ինչը շատ դժվար է, որովհետև տենց hyper casual խաղարկերը, որը hit կլնի, ինքը շատ շատ փորձերի ու սխալների ճամփար է, էլի։ Հասկացա։ Հա, դու կարաս, եթե դու, ասենք, օրինակ ստուդենտ ես ու դեմը 4 տարի ժամանակ ունես, հələ սովորելու ես ու կեմեներով ուզում եք սկսեք զբաղվել դրանով, կարաք նստեք, անեք դա, եթե ընտանիք չունես պահելու, աշտարած պետք չի աշխատել, էլի։ Ստուդենտների համար նորմալ տարբերակ է, բայց եթե դու ինքնուրույն պետք է փող աշխատես, չգիտեմ, ընդան կամ դաժե ընդանիք չպահես, ինքդ քեզ պահես, որ ծնողներից կախված չես եւ այլն եւ այլն, դա լավ տարբերակ չի, խորուրդ չի դա։ Հասկացա։ Այսքան հա, դեկրան։ Այս հարցը վերջացրեմ, Միքայել, մի հատ բան եմ ուզում հարցնել, կարող է ուրիշ մարդ է կա, որ ուզում է հարցնա, որ եթե ասենց երկար հարցերի ցիկլը, կարող է ուրիշ մարդիկ կան կարկաս հարցեր են տալու, ցույց մի հատ այդ հարցերի վրա վանցնենք, նոր էս երկար ցիկլին միանանք։ Հիմա մոտ երկու հարց է մնացել, ճիշտ ասեմ, բովանդակային են, թե չէ։ Չէ, ինստա որ սկզբում ասացի շատ հարցեր ունես, դրա համար ասացի։ Ինչ հատեր, արդեն 3 հատ է տվեցի, էլի, ոնց էր։ Հասկացա։ Երրորդ հարցը տամ, քանի որ նաև այս ստուդենտների մասին խոսքը գնաց, պահ եկավ այդ մաթեմատիկայի երկրաչափության մասին խոսքը գնաց։ Ճիշտն ասած, ես այդ պահը այդքան լավ չհասկացա հիմա կոնկրետ այս դարում, այդ ժամանակում։ Ինչքանով է կարևորվում այդ բարձրագույն կրթությունը, ինչքանով են կարևորում այդ բաները, էլի։ Եթե, հա, նայ, եթե արդեն սովորում ես, եթե արդեն ընդունվել ես, չէ, առաջի երկու կուրսավորում ես, սովորի միջև վերջ, դա պետք է գա, լավ կլի, բայց քեզ երբեք 90% դեպքերում դիպլոմ քեզ չեն ուզելու, դիպլոմ կուզեն, չգիտեմ, ինչ-որ ռուսական ընկերություններ, որոնք են հին ընկերություններ, որոնք են հին ձևերով աշխատում, բայց գիտելիքը օգտակար կլինի, պարտադիր չի, բայց օգտակար կլինի, особенно եթե ասենք ավարտես օրինակ եթե կիրառականը չէ, եթե ավարտես, հետո ապագայում օգտակար կլինի, սկզբում կարիերայի օգտակար չի լինի, հիմնականում օգտակար չի լինի, կարա օգտակար կլինի, բայց օգտակար չի լինի особенно, հետո ապագայում կարա օգտակար լինի, պարտադիր չի, желательно я լավ կլինի, եթե ունենաս այդ կրթությունը, գիտելիքները ունենաս, բայց պարտադիր չի, այլ ինչ կարամ ասեմ, ու այդ կան երևի։ Մեկ էլ էս վերջին հարցը ստամ, ուրեմն, ճիշտ ասած, էսի սենց մեկ էլ սպեցիֆիկ հարցը, ես որպես այդպիսի նու շատ եմ լսել, որ մարդիկ ասում են, եթե դու game dev-ով ես ուզում սպաղվես, նախ առաջինը դու պետք է սիրես այդ գործը, պիտի սիրես աղեր սարքել եւ այլն, ես եթե անկեղծ լինեմ, ես ինչ-որ տեղ չեմ տածում այդ բնագավառի հանդեպ, հա, ես սիրում եմ ինչ-որ խաղեր խաղալ, հիմնականում PC, mobile համարյա չեմ խաղում, ու կարելի ասել ընդհանրապես, հա, բայց այդ գրելու մեջ իմոտ սես չկա, էլի, իմոտ խիստ պրակտիկիզմ է գործի մեջ, ընդհանրապես ռոմանտիզմ չունեմ, հիմա իմ համար հարցս այն է, որ ինչքանով է դա կարևորվում կամ ինչքանով է դա ցանկալի ունենալ այդ հենց գրելու սերը, խաղեր սարքելու սերը, որ դու առաջ գնաս։ Եթե դու ինքնադիսցիպլինա ունես ու դու կարում ես, չգիտեմ, ոչնչից մոտիվացիա ստեղծես քո համար ու աշխատես, նորմալ է։ Եթե այդ սերը խաղեր ստեղծելու այն վախտը օգնում, երբ որ դու պրոբլեմներ ունես, հոգեբանական պրոբլեմներ ունես եւ մոտիվացիայի խնդիր ունես, եթե ասենք օրինակ իմ մոտ մոտիվացիայի խնդիր կա այն պահով, որ ինչքան էլ բարձր աշտարած լինի, ես ինքս չեմ կարում, չի կարնա ստիպե այդ գործը անել, եթե ես չսիրեի դա, հասկանում ես, ես իմ համար դա կարևոր է, որ ես այդ սերից այդ որ կոդը գրում ես, ինքը աշխատում է ու դրանից հաճույք է ստանում, դա իմ միակ մոտիվացիայի աղբյուրն է։ Եթե դա չլիներ, ես չէի կարող այդ աշխատի, բայց լիքը մարդիկ կան, որոնք ինքնա դիսցիպլինա ունեն, իրանք այդ մոտիվացիան մոտները ուրիշ տեղից է գալիս, օրինակ եթե չգեմ, ընտանիք ունես, երեխեքիդ պիտի պահես, դու հասկանում ես, որ եթե այդ փողը չաշխատես, կանխդ վարիա գնալու, դու նստում աշխատում ես, այդ էլ է տարբերակը, եթե դու այդ մոտիվացիա պրակտիկ այդ որ դու ասցիր այդ պրակտիկա ունես մեջդ, պրակտիկի նորմալ է,
Նորմալ է ուրեմն։ Եթե չունենայր, պետք կներ մոտիվացիան այդ հաճույքի տվելը։ Որպես պարտադիր, բան չի համարվում ես։ Չէ, չէ, ինքը որպես աշխատանք կարաս ընդունես, դու քեզ մի քիչ դժվար կլինի ինչ որ կրեատիվ բաներով զբաղվել, նույն այդ PC խաղերը սարքելու համար պետք է խաղերը սիրել, բայց եթե դրանք օրինակ այդ hyper casual-ները, որը որ ես հենց այդ եմ մտածում, այդ այդ ուղությամբ գնամ, որ ճիշտ ասեմ, բավարշի հետաքրքրություն չեմ տածում այդ մնալ։ Ես էլ կյանքում hyper casual չեմ խաղացել, եթե չի աշխատ, երբ որ աշխատել եմ, ստիպված մտել եմ, զբոծացել եմ, չէ՞։ Բայց երբեք ինքնուրույն չեմ խաղացել։ Բայց այդ hyper casual-ը հա մարդիկ կան, որ ինչ որ հետաքրքրվում են դրանով, իրենց դուրա գալիս այդ ամ process այդ բանը, ու բայց հիմնականում ընկերությունները մարդիկ ընդհանրապես ովքեր զբաղվում են hyper casual-ով, դան վերաբերում է պես բիզնես։ Եթե դու PC խաղերին, PC indie խաղերին մարդիկ ավելի շուտ վերաբերում են որպես արվեստ, էլի ընդհանուր բնույթի պնդումներ եք անում, որպես հա դե գիտենք hyper casual workers բաղո մարդիկ կարամ վստահ ասեմ, որ չենք վերաբերվում որպես միայն բիզնես, մեծ հաճույք ենք ստանում։ Եվ մի հատ էլ բան ասեմ, ես էլ մի ժամանակ գիտեի թե ես hyper casual չեմ խաղում, բայց հետո պարզվեց, որ ես hyper casual խաղում եմ, որովհետև hyper casual խաղի գիտեք որ daily play time-ն է համարվում նորմալ, իսկ քանի րոպե պիտի դու խաղաս այդ խաղը, որպիսի հասկանաս, որ որպիսի համարվես, որ դու ոնց որ արդեն ահագին այդ խաղը խաղացել ես։ Մի 10-15, չէ՞, 10-15 րոպե։ 8 րոպե։ Հիմա եթե դու ինչ-որ hyper casual խաղ վերցրել ես, 10-15 րոպե խաղացել ես, դուրը տեկել ես, մի երկորից մի հատ ես խաղացել ու գցել ես ենկոմ, քեզ թվում է, «Ա, օքեյ, դու hyper casual չխաղացիր, բայց դու արդեն խաղացիր hyper casual»։ Նա որ այդ խաղի տևողությունը այդ է։ Դա քեզ միայն թվում է, որ չխաղացիր։ Էնպես որ այդ պնդումը, որ դուք hyper casual չեք խաղում, ես էլ գիտեի, որ տենց է, բայց չէ, տենց չի, շատ-շատերը որ մտածում են չեն խաղում, խաղում են։ Եվ բիզնեսը բիզնես, կամայական գործին կարելի է որպես բիզնես մոտենալ, բայց եթե դու դա չես սիրում, չես կարողանալու անել, ուղղակի երկար չես կարողանալու անել, այնպես որ ինչի՞ դա պետք անել։ Գիտե՞ք, լիա հերթին, ինչի՞ չանել մի բան, որը որ սիրում ես, հա, էլի, ասենք, ոչ, հա, արդեն փիլիսոփական հարց է։ Մի հատ օրինակ բերեմ, այդ նույն բիզնես մոտեցումը, որ կա, ինքը շատ դեպքում աշխատում է, ու դաժե ոչ միայն hyper casual, ոչ միայն mobile խաղերում, լեհական ընկերություն կա, կոչվում է Playway։ Իրանք այդ նույն բանը, որ ուրիշները անում են hyper casual-ով mobile-ի վրա, իրանք անում են Steam-ում PC-ի վրա։ Իրանք ինչ որ trailer-ներ են սարքում գոյություն ունեցող խաղերի, ու այդ trailer-ով Steam page-ն բացում ու գցում են գովազդ, մի, ասենք, մի $10,000 գովազդ են գցում Facebook, Facebook բան, ու տանում են ռեակցիան մարդկանց։ Եթե wishlist-ները, եթե մարդիկ հետաքրվում են այդ trailer-ով, մտնում են Steam page, wishlist-ներն թողում եւ ակտիվություն են անում, իրանք նոր սկսում են խաղը develop անել։ Ու տենց շատ լիքաջողության հասել։ Դա կոչվում է CTR testing, click through rate։ Հիմա իրանք առաջին են եղել, որ PC gaming-ում տենց բան անում, ու հիմա դա համարվում է ոչ ethic բան, ոչ նիեթիչն էի բիզնես մոդելը դի համարվում, ու սաղ իրանց հետ են անում, ու երբ ճիշտ էր անում են, որտեր PC-ում էտ մի քիչ են չել, են ձևի, որինակ, ես վերջերս իրանք Հիսուսի սիմուլատրի տրելեր են սարքել, դու խաղում ես որպես Հիսուս, դե կման ես գալիս, ընդեղ ինչ-որ ձուկ ես սարքում վերդրոյի մեջ, ինչ-որ ջուրը գինես սարքում, ու տենց ինչ-որ տրելեր են սարքել, կցել են youth team, բայց իհարկե տենց խաղողություն չունի, ուղղակի իրանք տենց clickbait-ով խաղերի իդեաներ են սարքում, իրանց տրելերների ածերին ուղարկում են, ասում են, տիպա այսպես տրելեր սարքեք, տնանք ժողովուրդը դզում է, թե չէ, էլի, ու լիքը կոպի են անում, բան անում, ու տենց իրանց բիզնես մոդելը լիքը փող են աշխատում, իրանք միլիոններ են աշխատում, բայց դա որպես տենց չիստ բիզնես մոտեցման օրինակ էլի, բայց դե հա լույսի բան դու կարաս սիրով անես, ու սիրով չանես, հա, ինձ ասում լույսի բան կարաս բիզնես որպես անես, դու
այդ տիպի մարդ ես, եթե քեզ պետք չի այդ բանը, դու ուղղակի ուզում ես հաջողված բիզնես ստեղծել, կարելի է դառնալ։ Բայց ասենք, բայց հիմնականը ոչ թե խոսարկել է, այլ գումար աշխատել է, իմ հարցը է դա, ինչքանով աղանց էր։ Հա, նորմալ է, եթե դու հասկանաս այդ ամենը ոչ աշխատում, այդ ինդուստրիան ոնց է աշխատում, որ ինչ տիպի խաղերն են առաջացում, ինչ տիպի գեյմ դիզայնն է հաճելի խաղացողի համար, օրինակ Նարեկ անդադ է բանը խմբում Facebook-ում ինչ որ գեյմ դիզայներսկի բաներ է քոթեր է բերում, շատ օգտակար իհարկե բաներ է, ֆիզիկալիստիկի բաներ, ֆիզիկոլոգիան պետք է հասկանա, իհարկե դու չպետք է ամինչը ու դրանով զբաղվես, որպես ասենք օրինակ ընկերության հիմնադիր։ Մարդիկ կա գեյմ դիզայնով զբաղվում, մարդիկ կան, որոնք այդ մոբայլ խաղերի դիզայնով են զբաղվում, որ տարիների փորձ ունեն, գիտեն ամինչ ոնց է աշխատում, կան մարդիկ, ովքեր level designer-ներով են զբաղվում այդ ամինչը, այտենց ընկերությունը մեծ բան է, էլի, մեծ աշխատանքա պահանջում, որպես մենեջմենտի ադմինիստրատիվ առումից, էլի, ինքնույն պարտադիր չի դու այդ ամենը հասկանաս, կարաս վարձես այդ մարդկանց, որոնք քեզ հասկանում են, փողին մուած, էլի, եթե դու ինվեստիցիաներ ունես, դու կարող ես ինվեստիցիա բերել ընկերության մեջ ու այդ ինվեստիցիանի վրա տոկոսով փող աշխատել, այսինքն դու ներդրում ես անում, այդ ներդրումից հետո փող ստանում, այդ մարդկանց հետ ես տալիս ինվեստիցիան, էլի։ Դու լուբե բիզնես կարաս անես, կարաս գեյմ դեվով զբաղվես, կարաս լուբե IT անես, ախ IT-ն դրանով է աշխատում, էլի, գեյմ դեվը սովորական IT-ից նրանով է տարբերում, որովհետև գեյմ դեվի մի մեծ ցանկված ինքը արվեստ է որպես նկատ ընդունվում, էլի, ինձ խաղերը իրանք դու չես կարա ինչ-որ մոբայլի նման այնց ժոստքի ինձի խաղերանես բիզնես մոտեցումով ու տարիներով տասնամյակներով հաջողության հասնես։ Չէ, քեզ քո ռեպուտացիան բարի կգնա, քեզ կասեն դու բան ես ruthless businessman ես, ինչ որ տես բաները կասեն ու քո բանը ես միշտ ես հաջողություն չի լինի։ Բայց մոբայլում կարաս տես բանունես, չգիտեմ, այնա AAA-ում տես անում են այն Ubisoft-ը NFT-ները հաներում, չնայած ինչ ռեպուտացիան բարի գնաց, բայց մեկը այդ անում են Activision Blizzard-ը 10 տարի վերջ 10 տարվա մեջ ռեպուտացիան վայրա գնացել, բայց իրանք մեկա շահույթ են ունենում, էլի։ Կարաս են ցանես, բայց կարաս նաև որպես մեկի ճարվես մոտենաս ու ռեպքո ռեպուտացիան բարձրելնի, դու լավ խաղեր ստեղծես ու վրան փող աշխատես։ Հիմա հա ինձ թվաց ավարտել Սովանես։ Չէ, դե ավարտեցի, կարելաս։ Իմ հարցերը ավարտեցի, Ժորժ ջան։ Օկեյ, Ժորժ ջան, մենք արդեն 2 ժամ ու կեսի մարկը բան ենք արել, հիթ ենք արել։ Եկեք 10 րոպե էլ տրամադրենք ամենաշատը եւ բան անենք, փակենք թեման։ Էլ հարցեր ինչ ունենք։ Հա, մի հատ գործնական հարց է, էլի, ուզում տայի։ Այդ ռուսական կայքում, երբ որ ընդհանրաբար ինչ որ գործ գտանք, այդ պայմանագրային հարաբերությունները, վճարումները մի քիչ դա եմ, էլի, ուզում փաղագծերը բացեք, հասկանանք Հայաստանի քաղաքացու համար էտի ոնց որ ինչ է իրանց ընդհանրելու, էլի։ Հա, հիմա դուք պրոստ ուղակի ասում եք, դուք որ Հայաստանում եմ ապրում, հայկական բանկային հաշիվ ունեմ, իրանց ասում ես ինչ, հա։ Ինչ է ինստված հարցնում եք, հա։ Չէ, ասում եք Հայաստանում եմ ապրում, Հայաստանի քաղաքացի եմ, հայկական բանկային հաշիվ ունեմ եւ այլն, եթե իրանց, то есть էտի այդ ամենը ասում եք, խոսակցությունը գնում է արդեն օֆերից հետո, որ ինտերվյու արեցիք, հասկացաք, որ իրանք հարմար եք, իրանք օֆեր արեցին, ասում եք, sense բան, ադմինիստրացիոն օրգանիզացիոն հարցեր են դա, էլի։ Իրանք արդեն բան անում։ Իրանք ամեն դեպքում ձեզ շտատ չեն վերցնելու մեծ հավանականությամբ, այսինքն աշխատանքի պայմանագրով չեն վերցնելու աշխատանքի, դուք Ռուսաստանում չեք գտնվում ու օֆիս չեք գտնում, էլի։ Եթե ռիմոտա դուք որպես կոնտրակտնի կոնտրակտով աշխատանք եք անում, էլի, դες կոնտրակտ են տալիս, ստորագրում եք կոնտրակտը, կոնտրակտի մեջ գրած է այսքան ժամանակը մեկ, այսքան փող են իրանք դες ուղարկում, ու Հայաստանում դուք արդեն ձեր հարցերը լուծում եք հարկայինի հետ, կարա գնաք գրանցվեք, բայց այդ ամեն ինչը երկանալ պետք է ամեն ինչը կոնտրակտը ստորագրել, էլի, գնում եք գրանցվում եք կամ որպես AZ
կամ ընկերություն եք հիմնում, չգիտեմ ինչի համար կարող դա պետք կլինի, կարող է ընկերություն հիմնելով հարկերավոր ցածր լինի Հայաստան, վստահ չեմ, բայց կամ աձայք անում, կամ ընկերություն եք հիմնում, կամ ոչինչ չեք անում, ուղղակի հույս ունենալով, որ հարկայինը ձեր հետևից չի գա, էլի։ Չգիտեմ հիմա հարկայինը Հայաստանում ինչքան դաժան է ֆրիլանսերների հանդեպ, ու ինչ գումարների դեպքում են բանկերը հարկայինին ռիպորտ անում, որ այսենց մարդը այսենց քան գումար փող է ստացել, ինչ-որ բան խառն է ստել, եկեք ստուգ եք, էլի։ Վստահ չեմ, դա իմանալ է պետք, բայց ասենք Ռուսաստանում սախ բանկա, Սամազանյանի տաբերակ կա, որ սախ դրանով են անում, որ ԱԶ-ի նման բան է, բայց մի քիչ պարզեցված է, որ եթե 240,000 ռուբլից փոքր աշխատություն ստանում, դու ինչքան 6% բան ես հարկից վճարում, էլի։ Կամ կարաս սուղակի Հայաստանում առանց ԱԶ-ը գրանցելու աշխատես ու ոնց որ ֆիզիկական ԱԶ-ի հարկես վճարում, ինչքան 20% թե 30%-ը, դա սուղակի որպես կոնտրակտնի աշխատող է ստացվում, դու ինքդ քո պոլնի ամբողջությամբ հարկը վճարում ես, այլ այնտեղ երևի 20%-ը Հայաստանում, ինչու 22-ից 23-ը իջացնում են 20%, կարող 21-ը լինի այս տարի, էլի, պետք է իմանաս, դու առանց ԱԶ-ի, առանց ոչ մի գրանցելու, պրոստը փող ես տանում քո բանկային քարտին ու գնում ես հարկային, ասում ես, այսքան բան ենք վճարում, էլի։ Իհարկե, դա պետք է գնաս մի հատ յուրիստների հետ կոնսուլտացիա անես, հարկային հետ աշխատող յուրիստների հետ անպայման, իմանաս, թե որ հարկն է ավելի էժան քորա նստում, ԱԶ-ն ինձ թվում է, ԱԶ-ն ավելի քիչ է հարկ վճարում ԱԶ-ի դեպքում, էլի, անհատ դեռներից որ գրանցվում, ու պրոստը քո փողը ստանում ես քո հայկական բանկային քարտի վրա, եթե վիզայա, իրանք ուղղակի փոխանցում են որպես աշտավարտ, չէ՞, որպես վճարում, այդ էտենց աշխատում ոնց, հա, եթե ամերիկական ընկերության հետ էս աշխատում, պրոբլեմա, քեզ պետքա PayPal-ը Հայաստանում չի աշխատում, ինչ-որ այդ դժվարը Հայաստանում, բայց կարաս, ասենք, իրանք հիմնական աշխատում են PayPal-ով, ասում են, մենք PayPal-ով քեզ կգցենք, իրանք չգիտեն դե Հայաստանում մենք PayPal չունենք, էլի, ասում ենք, բայց չէ, PayPal չունենք Հայաստանում, ձեր չի, պետք է ուրիշ ձևի ուղարկեք, այնտեղ կան բաներ, սերվիսներ, PaySend, օրինակ, հեսա լինքը կգցեմ, PaySend-ով հնարավոր է ամենից գումար ուղարկել Հայաստան, շատ փոքր տոկոսով, շատերը տենց են ուղարկում, այս general image ուղարկեցի, կարաս ասես, հեսա այս PaySend-ով ուղարկեք ինձ փող, եթե համաձայնվում են, լավա, չի համաձայնվում, չգիտեմ, որտեղ Հայաստան PayPal-ը չի աշխատում, էլի, իմոտ ասենք, ես PayPal-ով եմ աշխատում, բայց իմոտ PayPal-ը ռուսական է, ու ռուսական PayPal գրանցելու համար դու պետք է ռուսական բան ունենաս, ռեգիստրացիա ունենաս, то есть Ռուսաստան պետք է բնակվես, էլի, հիմա մինչև եթե ռուսաստան չես բնակվում, քո PayPal-ը բան ալնում, բլոկ ալնում ու դառնում է հայկական PayPal-ի նման, որ դու կարաս մենակ, ասենք eBay-ից առևտուր անես, էլի, դու չես կարա փոխանաս, դու կարաս մենակ փողը ուղարկես քո PayPal-ից հայկական, էլի, հիմա դա, ես ռուսների հետ հեշտ է, ռուսները ուղակի քարտի վրա են ուղարկում, վիզայով իրանց փոխանցում են անում։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ես մի քանի ժամը շատ ինֆորմացիվ էր, ինձ թվում է շատ շատերին օգտակար կլինի, շնորհակալություն։ Ծրեն Ժորջան, ունենք եւս 2 րոպե վերջի հարցը, հա։ Եթե էլի հարց ունեք, վերջի հարցն էլ Հովանեսին ուղեկու։ Ոնցոր շատ երկար տևեց, չեմ կարծում որ այսքան երկար կտևի, ինձ թվում է շատ հետաքրքիր ու կարևոր էր, դրա համար ինձ թվում է երկար տևեց։ Դե լավ, շատ լավ, այդ դեպքում ոնց որ թե հարցեր չկան, շատ ուրախ եմ որ հավանել եք, շնորհակալություն Հովանեսին, իր փորձով կիսվելու, իր պատկերացումները կիսելու, ուսամ որ դա մարդկանց համար ոչ միայն հետաքրքիր կլինի, այլ նաև պրակտիկ օգտակար կլինի, ու մոտ ժամանակում կկարողանաք ձեր աշխատանքի հարցը game dev-ի ոլորտում, եթե իհարկե տրամադրված եք, լուծել, եթե տրամադրված չեք, կարծում եմ այս թոքը այն սկզբից էլ հետաքրքիր պիտի չլիներ։ Համար հուսամ, որ բոլոր լսողների համար սա պրակտիկ անմիջական օգտակարություն ունի։ Նորից շնորհակալություն Հովանեսին, որ G-Con-ի շրջանակներում եկավ իր փորձը կիսեց, պատմեց։ Բոլորին շնորհակալություն գալու համար։ Ձեր շնորհակալություն կազմակերպելու համար,
շատ մերսի ու շատ ուրախ եմ որ ասենք մի հատ հարթակ կա որը օգտվում է իրոք համեցեք համեցեք Միքայել ջան մենակ ուրախ ենք որ օգտակար ենք լինում դե լավ լավ եղեք բարի գիշեր հաջորդ անգամ ինչ գնալը նար երևի մյուս հաջորդ թոքի հենց այդ է ուզում ասեի ասացի բարի գիշեր ու հիշեցի որ այդ էլ պիտի ասեմ ուրեմն մյուս անգամ հանդիպում ենք էլի շաբաթ օրերի երեկոյան ժամը 7-ին ամսի 26-ն անգնում ուրեմն հաջորդ անգամ խոսալու է Պեշտմալջան Էդուարդը թեման էսպես է realistic sound design and interactive music in games Էդուարդը բավականին երկար տարիներ աշխատում է երաժշտության խաղերի երաժշտությունները ստեղծում Այնպես որ Էդուարդը Հայաստանում այդ գործի լավագույն մասնագետներից է եւ փորձի եւ տաղանդի իմաստով եւ սա այն թեմաներից է որ շատ քիչ է շոշափում Հայաստանում որովհետեւ այդպիսի մասնագետները ես վստահ չեմ որ ասում են մատերի վրա կհաշվեն երևի մեկ ձեռքի մատերն են հերիք այդքան քիչ են Այնպես որ շատ քիչ են այդ մարդիկ եւ հետեւաբար նաեւ այդ գործի մասին գիտելիքն ու պատկերացումներն է շատ քիչ ու այդ առումով բացառիկ հնարավորություն է Էդվարդից լսելու, սովորելու ու հարցեր ուղղելու։ Այդպես կհանդիպենք մյուս շաբաթներին հարցեր կային այդ sound design-ի հետ կապված, ճիշտ է, չգիտեմ հարցողները հիմա ստանան թե չէ։ Բայց ոնց որ այդ հարցերը նաև ինչ որ ձև պատասխաններ տալու համար է ստուկը։ Այսքանը շատ լավ, շնորհակալություն նորից բոլորին գալու, մասնակցելու, անախոս լինելու, լսելու, հարցեր տալու ու մեր համայնքը ակտիվ պահելու համար։ Շնորհակալություն, լավ եղեք, կհանդիպենք մյուս շաբաթ օրը։ Հաջորդին բոլորին Հակարություն, հաջողություն։